Առաջին դերատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Կեսօրից հետո ամփոփենք դերատվական օրվա մի քանի կարևոր իրադարձությունները։ Բաժանորդագրվեք առաջին դերատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Հայաստանը խաղաղության գործընթացում Ադրբեջանից ակնկալում է թաքնված տարածքային պահանջներ չունենալու երաշխիքներ և պատրաստ է փոխադարձաբար նույն երաշխիքը տալ Ադրբեջանին։ Վայոց Ձորում վարչապետը քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստում ներկայացրել է, թե ուր է հասել խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղղակի շփումները, գիտեք, որ հիմնականում աշխատանքային կապուղիներ կան աշխատելու, մասնավորապես իմ աշխատակազմի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև այդ կապուղիներով մենք դեկտեմբերի 7-ին ընդունեցինք համատեղ հայտարարությունը, որի արդյունքում նաև մեր 32 երևարված եղբայրները վերադարձան և իհարկե աշխատանքային թեման հիմնականում խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքն է։ Նրանք մեզ են ուղարկում, մենք աշխատում ենք, իրենց են ուղարկում։ Հիմա որտեղ է հասել այդ աշխատանքը, ես կարևոր եմ համարում, որ դուք իմանաք այդ մասին։ Հիմա ըստ էության աշխատանքը հասել է մի տեղ, որ մենք Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ և նկարտումներ չունենք, որովհետև դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր և ենթատեքստեր, տոկատակեր են ունենում և մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տոկատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում և այս առումով իհարկե կարելի է տարբեր կերպ վերաբերվել իրադրությանը, բայց ես կարծում եմ, որ մենք այդ իրադրությանը պետք է վերաբերվենք որպես աշխատանքային գործընթաց, որը մենք պետք է շարունակենք կառավարել մինչև այս հարցերը, մեր հարցերը և մեզ ուղված հարցերը պատասխան ստանան։ Վարչապետը հիշեցրել է արդարադատության նախարարությունում իր հայտարարությունները, ասելով, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է, որ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջ չունեն և պարտավորվում են փոխադարձաբար ապագայում էլ չներկայացնել այդպիսի պահանջներ։ Ըստ ամենայնի, պարտավորվել ասելով, Նիկոլ Փաշինյանը նկատի ունի այն, ինչ խոսել է Հայաստանի սահմանադրության, ավելի կոնկրետ Հայաստանի նոր սահմանադրության անհրաժեշտության մասին։ Անկասկած է, որ այստեղ բուն խնդիրը դիտվում է գործող սահմանադրության նախաբանը, որում հղում է արվում Հայաստանի անկախության հռչակագրին։ Մասնավորապես այդ առումով թերևս խնդիր է դիտվում հռչակագրի նախաբանը, որտեղ շարադրված է հետևյալը. Հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև, համայն հայության իղձերի իրականացման և պատմական իրադրության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից և միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը չի ասում ուղիղ, սակայն բավականին թափանցիկ կերպով արտահայտում է, որ Ադրբեջանը Հայաստանից իբրև ապագայի երաշխիք պահանջում է հենց այդ նախաբանից հրաժարումը։ Ընդ որում, հնարավոր է վստահաբար պնդել, որ դա լոկ Ադրբեջանի պահանջը չէ, այլ նաև Թուրքիայի, որովհետև կա նաև հռչակագրի 11-րդ կետը, Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում և Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին։
Միաժամանակ հռչակագրի 12-րդ կետում ասվում է, որ սույն հռչակագիրը հիմք է ծառայում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մշակման, իսկ գործող սահմանադրության մեջ փոփոխությունների եւ լրացումների կատարման, պետական մարմինների գործունեության, Հանրապետության նոր օրենսդրության մշակման համար։ Այդպիսով հնարավոր է եզրակացնել, որ Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանից պահանջում են ընդունել նոր սահմանադրություն, որտեղ չի լինի հղում անկախության հռչակագրին։ Ընդ որում դեռ պարզ չէ, դա պահանջում են կամ ակնկալում միայն Ադրբեջանն ու Թուրքիան, թե նաև այլ պետություններ, որոնք խոսում կամ առավելևս միջնորդում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության կնքմանը։ Վարչապետը նաև նշել է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիայի գործընթացը չպետք է սահմաններ ստեղծի, այլ փաստաթղթային ձևով պետք է վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականի կամ խորհրդային միության հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Մենք պետք է արձանագրենք մի բան, տեսական մակարդակում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է։ Եվ ըստ էության վերջին շրջանի խոսակցությունները գնացել են հենց այդ ուղղությամբ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջներ չունեն եւ պարտավորվում են փոխադարձաբար ապագայում նույնպես այդպիսի տարածքային պահանջներ չներկայացնել։ Սա ըստ էության նաեւ այն ըմբռնումն է, որը այս ընթացքում ձեռք է բերվել։ Հիմա արդյոք կա պատկերացում, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, եւ այս հարցի պատասխանը նույնպես կա, որովհետեւ գիտեք, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ճանաչում են Ալմատայի 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը հետևյալի մասին է, որ խորհրդային միությունը դադարում է գործում ունենալ, իսկ խորհրդային միության այն հարաբերությունները, ովքեր ստորագրել են Ալմատայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վերենացվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք եւ ըստ էության Պրահայում քառակող հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջանն նույնպես ընդունել է։ Եվ նաեւ այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ եթե դա ակնհայտ է, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը սահմաններ չպետք է ստեղծի, այլ պետք է հաստատթղթային ձևով եւ նաեւ գետնի վրա վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ խորհրդային միության հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Իրասուլիսում Ադրբեջանի նախագահը նշել էր, թե Բաքուն շարունակելու է Հայաստանի ինքնիշխան տարածքները պահել օկուպացիայի տակ, մինչև հայկական կողմը պնդում է զորքերի հայելային հետքաշման անհրաժեշտության մասին։ Ալիևը նշել էր, որ Բաքուն չի ընդունում Հայաստանի այդ առաջարկը։ Դեռ ամիսներ առաջ էին կարծանագրել, որ Ալիևի ախորժակը գնալով ավելացել է, 75 թվականի քարտեզը նրան փոքր է թվում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի աշխատակազմից հայտնել են, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանագծման հարցերով երկու երկրների համապատասխան հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա հունվարի վերջին երկկողմ ֆորմատով։ Երրորդ կողմի ներկայություն նախատեսված չէ։ Քննարկվելու է հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը։ Վերադառնանք Նիկոլ Փաշինյանի խոսքին։ Վայոցձորում նա նշել էր, թե պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, սակայն նույնիսկ այս պարագայում Հայաստանի ռազմավարությունը չի ցանկանում փոխել։ Պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են նույնիսկ տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ նպատակամղված խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, ինչ-ինչ հետագա նպատակներով, բայց նույնիսկ այս մեկնաբանության պարագայում ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարությունը չպետք է փոխենք։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնա Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ապրապնդումը, հաստատումը Ալմատայի հռչակագրի հիման վրա, որովհետև այդպիսին է ամբողջ
միջազգային հանրության ըմբռնումը եւ հիմա այս երկու աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլև այդ իրողությունը արձանագրվի դեյուրե աղության պայմանագրով։ Եվ եթե նույնիսկ պարզվի, որ Ադրբեջանը իմ ասած վատագույն սցենարով է առաջնորդում, սա մեր ռազմավարությունը պիտի չփոխի, որովհետև ես առիթ ունեցա ասելու, որ մեր ռազմավարությունը պետք է հենվի լեգիտիմության վրա։ Ի վերջո, տեսեք, որն է խնդիրը, որ և Հայաստանը, և Ադրբեջանը ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը խորհրդային հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս միջազգայինորեն ճանաչված տարածքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, անվտանգության պաշտպանության դիրքերում, մենք կանգնում ենք լեգիտիմ հենքի վրա, ինչը պետք է պրոֆեսիոնալ աշխատանքի դեպքում ապահովի լրացուցիչ գործոն դառնա նաև մեր անվտանգության համար։ Ի դեպ հունվարի 19-ին արտգործնախարար Արարատ Միրզոյանը Խորվաթիայում իր պաշտոնակցի հետ համատեղ ասուլիսում հայտարարել է, թե Հայաստանը բարեխղճորեն ներգրավված է Ադրբեջանի հետ բանակցություններում և ավելի քան շահագրգռված է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատմամբ։ Ըստ նախարարի, կառուցողականությունը երբեմն չի արտացոլվում մեր հարևանների վարքագծում։ Ադրբեջանը ցավոք հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Հայաստանի արտգործնախարարությունը մեկնաբանել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որ Երևանը պետք է մեղրիով անարգել հաղորդակցություն ապահովի Ադրբեջանից Նախիջևան։ Նշվել է, թե խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակներում ներկայացվել են բոլոր այն տնտեսական կապուղիները, որոնք հայկական կողմն առաջարկում է վերականգնել կամ ստեղծել։ ԱԳՆ-ից հիշեցրել են նաև հունվարի 13-ին Գավառում Փաշինյանի արած հայտարարությունը։ Մոտ 10 օր առաջ Գավառում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ակտիվի հետ հանդիպմանը Փաշինյանը եւս մեկ անգամ վերահաստատել էր Հայաստանի դիրքորոշումը։ Ճանապարհները եւ սահմանները պետք է բացվեն, բայց հիմնվելով երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ իրավազորության սկզբունքների վրա։ Իսկ ինքնշապտի կառավարության հետ հարց ու պատասխանին վարչապետը նշել էր, Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև ճանապարհ ապահովել այն պայմաններով, որով որ պատրաստ է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Առաջին հակադարձումը հետեւյալն է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չի ճանապարհները բացել, ուրեմն Ադրբեջանը կօգտվի Իրանի տարածքով անցումից, եւ երկրորդ հարցադրումն այն է, որ ինչու պետք է Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախճեվան անցման ժամանակ, որը 47 կիլոմետր է, նկատի է առնվում Հայաստանի հարավ, օրինակ եթե երթուղին այդպեսով անցնի, տեղի ունենան ինչ-որ ստուգման գործընթացներ և այդպես շարունակ։ Մենք այս հարցին երկու արձագանքին պատասխանում ենք նույն կերպ, ինչ պայմաններով Իրանի Իսլամական Հանրապետությունը տալիս է տանցումը, նույն պայմաններով Հայաստանի Հանրապետությունը նույնպես պատրաստ է տալ, և եթե Հայաստանի տարածքով անցումը Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախիջևան 47 կիլոմետր է, Իրանի տարածքով էլ 49 կիլոմետր է, և եթե կարելի է հսկողական գործառույթներ ընդունել են 49 կիլոմետրի համար, բնականաբար դրանք չեն կարող անընդունելի չլինել 47 կիլոմետրի համար։ Վարչապետն այդ կերպ արձագանքել էր Ադրբեջանի նախագահին Ստալիևի, եթե Զանգեզուրի միջանցքը չբացվի, Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանը որևէ այլ կետում չի բացի։ Вы, наверное, тоже хорошо знаете, что это невозможно. Думаю, это просто пиар-акция. Как вы знаете, Армения не выполняет одно положение трехстороннего заявления от 10 ноября и фактически пренебрегает своими обязательствами.
Именно поэтому они выдвинули такое предложение, чтобы прикрыть этот факт и одновременно стереть слова «Зангезурский коридор». Выражение «Зангезурский коридор» их очень раздражает. И когда я говорю, что коридор не ставит под сомнение суверенитет какой-либо страны. Ведь есть же коридор «Север-Юг», который проходит через территорию Азербайджана. Это же не означает, что наш суверенитет ставится под сомнение в этом случае. Есть, наконец, коридор «Восток-Запад». Но почему-то в Армении слово «коридор» вызывает немного другое к себе отношение. Поэтому его сначала назвали армянским перекрестком, а потом перекрестком мира. Но на самом деле это не более чем пиар-акция. Прежде всего, они должны предоставить нам беспрепятственный проход на участке между Зангиланом и Ордубадом. Это их обязательство. Я уже говорил, и хочу сказать еще раз, что грузы, граждане и автотранспортные средства, следующие из Азербайджана в Азербайджан, должны проходить свободно, не подвергаясь каким-либо досмотрам и не привлекаясь к таможенному администрированию. Что касается грузов из других стран, например, грузов из Средней Азии в Турцию по территории Армении, или даже каких-то грузов из Азербайджана в Турцию, то, конечно, все таможенные пошлины должны быть оплачены. Так что это очень справедливая позиция. Тут важен еще один вопрос — безопасность этой дороги. Я неоднократно говорил руководству Армении, что гарантии Армении нам недостаточно. В заявлении от 10 ноября указано, что российские пограничники осуществляют охрану и контроль на участке в 42-43 километра, и это обязательство должно быть выполнено. Армения же хочет избежать исполнения этого пункта соглашения, но это тоже нелогично. Потому что российские пограничники находятся в аэропорту Еревана, на границе Армении с Ираном и Турцией. Почему они могут там быть, а здесь нет? Это просто предлог, чтобы держать дорогу закрытой. Մամուլի վերջին ասուլիսում Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը վկայեց, որ Զանգեզուրի միջանցքի հարց չի քննարկվել, բայց եւ խեղաթյուրեց նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը։ Ստորագրված տեքստում, որի կատարման խնդիր է դնում նա, ձևակերպված է, որ Հայաստանը երաշխավորում է Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև անխոչնդոտ հաղորդակցությունը, իսկ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայության զորքերը վերահսկում։ Ինչպես են վերահսկելու հայ-ռուսական քննարկումների տիրույթի հարցը, այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթղթով Ռուսաստանն ու Ադրբեջանը ճանաչել են, որ դեպի Նախիջևան հաղորդակցության ուղիները գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Հետևաբար հաղորդակցությունը ոչ թե Ադրբեջանից Ադրբեջան է կամ պիտի լինի, ինչպես Իլհամ Ալիևն է ասում, այլ Ադրբեջան-Հայաստան-Նախիջևան։ Ավելին, Ռուսաստանի արտգործնախարարի համար ավետարանական կարևորություն ունեցող նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետում սահմանված է, որ Հայաստանը երաշխավորում է Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև հաղորդակցությունը։ Հասկանալի է, որ խոսքը ոչ թե Զանգելանից կամ Ջեբրայիլից Նախիջևան գնալու, այլ էքսկլավը մայր հայրենիքին կապելու մասին է։ Դա իրենց մեկնաբանությունն է։ Հայաստանի պաշտոնական քաղաքական փորձագիտական լրագրողական խոսույթում Ադրբեջան-Նախիջևան հաղորդակցություն ձևակերպումը չպետք է տեղ ունենա։ Ընդհակառակը, առնվազն քաղաքական եւ փորձագիտական մակարդակներում պիտի անընդմեջ գեներացնել, որ Հայաստանն իրավունք ունի Բաքվի հաշվառում ունեցող անձանց եւ տրանսպորտային միջոցների Նախիջևան մուտքը Սյունիքի հաղորդողիներով թույլ չտալ։ Բաքուն Ադրբեջանի արևմտյան շրջան չէ, ծայր արևելյան քաղաք է։ Իսկ թե որոնք են իր արևմտյան շրջանները, թող Ադրբեջանի կառավարությունը որոշի եւ պաշտոնապես ներկայացնի։ Ալիևի խոսքից շատ բաց հասկացվում է, որ դեմ է հաղորդակցության նկատմամբ պարհասարակ որևէ հսկողության։ Ուղղակի ինչպես ինքն է մի առիթով ասել, Արաբայես նստում եւ Բաքվից հասնում Անկարա կամ Անկարայից Բաքու։ Ի դեպ այս միտքն առաջին անգամ հնչեցրել է Թուրքիայի նախկին արտգործնախարար Դավութոգլուն հայ-թուրքական ֆուտբոլային դիվանագիտության շրջանակում։ Ռուսաստանն ասում է, ոչ, այդ Արաբան պետք է հսկողությամբ գնա վերադառնա։ Այս իրավիճակում Հայաստանի ասելիքը կարծես սա պիտի լիներ. Պատրաստ եմ Ադրբեջանի արևմտյան շրջանների մարդկանց եւ տրանսպորտային միջոցների ու բեռների դեպի Նախիջևան եւ հակառակ ուղությամբ անվտանգ տեղաշարժն ապահովել, ինչ ռեժիմ եւ կարգավորումներ կգործեն, չեն գործի, կպայմանավորվեմ Մոսկվայի հետ։ Ադրբեջանի այլ շրջաններից դեպի Նախիջևան եւ Թուրքիա եւ հակառակ ուղությամբ տեղաշարժի միջազգային ուղևորաբեռնափոխադրումների հետ կապված հարցերը կքննարկեմ Ադրբեջանի, Թուրքիայի եւ ուղևորաբեռնափոխադրումներ իրականացնելու ծրագիր ունեցող
երկրների հետ։ Ճնշումներ անշուշտ եղել են, կան եւ լինելու են, բայց սա Գորիսկապան մայրուղու մի հատվածը չէ, այլ աշխարհառազմաքաղաքական կոմունիկացիա, որի 45 կամ 47 կիլոմետրանոց հատվածը պատկանում է Հայաստանին։ Այդ իրավունքը նոեմբերի 9-ի հայտարարությամբ զիջված չէ։ Հարավային Կովկասի հարցերով փորձագետ Լորենս Բրոերսը հայտնել է, թե Զանգեզուրի միջանցքը եւ դրանում Ռուսաստանի դերը այդ երկրի հետ դարձի ճանապարհն է դեպի Հարավային Կովկաս։ Well, this is the legacy of the ceasefire statement from the 10th of November 2020. Սա 2020 թվականի նոյեմբերի 10-ի հրադադարի մասին հայտարարության ժառանգությունն է։ Այդ հրադադարի համաձայնագրի 9-րդ կետը այն հիմնական դրույթն է, որը վերաբերում է հիմնական Ադրբեջանի եւ նրա Նախիջևանի էքսկլավի միջև անխոչընդոտ կապի հասանելիությանը։ Այդ համաձայնագրով նախատեսվում էր, որ ռուսական սահմանային ծառայությունները կապահովեն այդ ճանապարհի անվտանգությունը։ Հիմա հաշվի առնելով այն, ինչ տեղի է ունեցել 2020 թվականից հետո, կարծում եմ, մենք տեսնում ենք, որ հրադադարի մասին հայտարարության գրեթե բոլոր հոդվածները չեն պահպանվել, խախտվել են։ Այսպիսով, կարծում եմ, կարելի է շատ լեգիտիմորեն հարցնել, թե ինչու ենք մենք դեռ հղում անում այդ հրադադարի հայտարարությանը ու դրա կապողիներին վերաբերող դրույթներին։ Կարծում եմ, որ այստեղ հիմնական է իհարկե այն, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը և դրանում Ռուսաստանի դերը Ռուսաստանի հետդարձի ճանապարհն է դեպի Հարավային Կովկաս, տարածաշրջանի այս հատվածում իր ներկայությունը լծակները պահպանելու համար։ Ակնհայտ է, որ անցյալ տարվա սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական գործողության ժամանակ, Լեռնային Ղարաբաղի վրա հարձակման և դրան հաջորդած ամեն ինչի ժամանակ շատ էին քննարկումները, թե ինչու Ռուսաստանը մի կողմ քաշվեց և հիմնականում թույլ տվեց, որ դա տեղի ունենա։ Եթե մենք հիմա տեսնում ենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը կոչ է անում ռուսական ներկայություն ունենալ այս տարանցիկ ճանապարհին, ապա դա ակնհայտորեն հանգեցնում է ենթադրությունների, որ դա ինչ-որ կուլիսային գործարքի մաս է։ Ու ես կարծում եմ, որ այս ամենը մեզ տանում է սխալ ուղղությամբ, երբ խոսքը վերաբերում է Հարավային Կովկասի կապողիներին։ Ինչպես գիտեք, դրանց վերականգնման մասին շատ է խոսվել 2020 թվականից ի վեր։ Կարծում եմ, որ տարածաշրջանում ամենուր անկեղծ ցանկություններ կան վերականգնելու այդ կապողիները, բայց դրա տակ չափից դուրս մեծ անվտանգային իմաստ է դրվում։ Այն պատկերացվում է, նկարագրվում ու ծրագրվում չափից դուրս մեծ անվտանգային համատեքստում, ինչը դեռևս վերահսկման դեր է ստեղծում Ռուսաստանի համար հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցում։ Դա խաղաղության երկարաժամկետ բանաձև չէ։ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է կարողանան կառավարել իրենց հարաբերություններն առանց արտաքին դերակատարների։ Armenian-Azerbaijani relations. Այս ֆոնին Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից նշել են, թե Վաշինգտոնն աջակցում է հայ-ադրբեջանական ջանքերին, որոնք հող են պատրաստում Հարավային Կովկասի բնակչության առավել խաղաղ ու բարգավաճ ապագայի համար։ Վաշինգտոնը հավատարիմ է աջակցելու այդ ջանքերին, լուծելու երկարատև խնդիրները և հասնելու արժանապատիվ ու կայուն խաղաղությանը։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահներ Ֆրանկ Փալոնը, Գաս Բիլիրակիսը, Դեյվիդ Վալադաոն եւ Ադամ Շիֆնել հայտարարություն են տարածել, դատապարտելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունները, նշել, թե Բաքուն հավակնություններ է ներկայացնում Հայաստանի տարածքի նկատմամբ եւ հրաժարվում է դուրս բերել զորքերն օկուպացված տարածքներից։ Կոնգրեսականների համոզմամբ վաղուց ժամանակն է, որ Ալիևի վարչակարգը պատասխանատվության ենթարկվի հայերի դեմ ձեռնարկած գործողությունների և ռազմատենչ ռետորաբանության համար։ Միացյալ Նահանգները և գործընկերները պետք է օգտագործեն դիվանագիտական ողջ գործիքակազմը, ներառյալ պատժամիջոցները, որպեսզի օգնեն երաշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը և չեզոքացնել Ալիևի բացահայտ սպառնալիքները, վերջինի դեմ հայտարարել են կոնգրեսականները։ Եվ այս պահին զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ, ում սիրով ողջունում եմ, պարոն Ղևոնդյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Անդրադառնանք վարչապետի վերջին հայտարարություններին։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանն Ադրբեջանից ակնկալում է երաշխիքներ և նույնը պատրաստ է տալ Ադրբեջանին։ Նշվում է, որ դիվանագիտական խոսույթում, տեքստերում կան տողատակեր, ենթատեքստեր, որոնք կարող են խնդիրներ առաջացնել և հետագայում
Naiv այս ընթացքում թյուրըմբռնումների բերել։ Այդ դեպքում ինչ են պարունակում, հա, դիվանագիտական տեքստերի տողատակերը եւ հատկապես վերջին քննարկումները կամ առաջարկները, որոնցով փոխանակվում են կողմերը, դրանք են պատճառը, որ անհանգստացրել են պաշտոնական Երևանին եւ Փաշինյանը այդ մասին բարձրաձայնում է համեցեք։ Այո, փաստացի Ադրբեջանից վերջին ստացված առաջարկում կարծես թե ներկայացվել են դժգոհություններ, այսինքն չեն ընդունվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նախկինում համաձայնեցված 4 սկզբունքները՝ իրավազորություն, հավասարություն, փոխադարձություն եւ այլն, եւ պետք է նշել, որ սա անհանգստացրել է հայկական կողմին, գիտենք, որ արտաքին գործերի նախարարը հայտնեց, թե հետընթաց է նկատում ընդհանուր գործընթացում։ Փաշինյանի այս հայտարարություններում մեկ նորություն ես ինձ համար ֆիքսեցի, դա այն է, որ Փաշինյանը տեսնում է եւ ներկայացնում է, գուցե նախկինում է տեսնում, բայց չէ ներկայացնում, հնարավորություն, թե Ադրբեջան ուղղակի ձգձգում է գործընթացը եւ չի ցանկանում գնալ խաղաղության։ Այնուամենայնիվ ես ավելին պետք է ասեմ, Ալիևը բավական լկտի է իրեն պահում, լկտիացել է եւ խոսում է այն մասին, թե Իրանի տարածքով Նախիջևանին կապվելու ուրեմն բնորոշիչները Հայաստանի դեպքում կիրառելի չեն։ Սա ուղիղ կերպով նշանակում է, որ Հայաստանին ինքը պետք է թելադրի, թե ինչ պայմաններով Հայաստանը պետք է զիջումներ գնա, այնինչ չի կարողանալ բնականաբար Իրանի դեպքում, եւ ցանկալի կլիներ, որպեսզի Հայաստանի կողմից եւս կոշտ արձագանք լիներ, ցավոք սրտի այդ արձագանքը չկա, եւ մենք նորից տեսնում ենք այսպես կոչված խաղաղության օրակարգի նկատմամբ հավատարմություն։ Մի կողմից կարելի է ասել, որ դա լեգիտիմացնում է Հայաստանի մոտեցումը աշխարհի աչքում, բայց մյուս կողմից եկեք հիշենք, որ նույն աշխարհում կա մի օրենք, որը ոչ ոք դեռևս չի վերացրել, դա ուժեղը միշտ հաղթում է օրենքն է։ Եկ Փաշինյանը նշում է, թե պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ խաղաղության գործընթացը փակուղի մցնել, սակայն նույնիսկ այս պարագայում Հայաստանը իր ռազմավարությունը, որթեգրած քաղաքականությունը չի փոխում։ Մենք շատ ենք խոսել այն մասին, որ երկրները, այս դեպքում Հայաստանն ու Ադրբեջանը, խաղաղությունը տարբեր կերպ են պատկերացնում եւ մեկնաբանում։ Հետեւաբար, եթե Ադրբեջանի նախագահի կողմից նմանատիպ հայտարարություններ են հնչում, հատկապես 2023-ի ավարտին հռետորաբանություն փոխվեց, ավելի կոշտացավ, սրվեց, այդ դեպքում մենք անընդհատ հավատարիմ մնալով խաղաղության օրակարգին, դեպի ուր ենք գնում, երկուստեք ամեն ինչ պետք է լինի փոխադարձության շրջանակում։ Հենց դա ես նկատի ունեմ, խոսելով այն մասին, որ Փաշինյանը փաստացի այս դեպքում մեկ քայլ ավելին է անում, քան նախկինում։ Նախկինում եւս եղել են նման գործոններ, որոնք կարելի էր գնահատել որպես փակուղի տանելու հնարավորություն, բայց Փաշինյանը դրա մասին չէր խոսում։ Այս անգամ նա խոսեց այդ մասին, եւ ես հույս ունեմ, որ հետագայում եւս Փաշինյանը կշարունակի խոսել այն ուրեմն խոսույթով, այն խոսույթի մեջ լինել, որը քիչ-քիչ տանում է դեպի Ադրբեջանի մոտեցման ապակառուցողականացման, որովհետև դա այլևս հնարավոր չէ նկատել, Ադրբեջանը կառուցողական չէ եւ դա այլևս հնարավոր չէ չնկատել։ Այո, եւ դա նկատում են ոչ միայն Հայաստանում, նկատում են ոչ միայն մեկ փորձագետներս, դա նկատում են նաեւ Արեմուտքում առաջին հերթին, եւ պատասխան գործողություններ ենք մենք տեսնում, թե Միացյալ Նահանգների կողմից, թե Ֆրանսիայի կողմից, այդ գործողությունները հայտարարություններ են, բանաձևեր են, որոշումներ են, կասեցումներ են որոշակի ծրագրերի Արեմուտքի եւ Ադրբեջանի փոխհարաբերություններում, որի օրակարգում Հայաստանը ուզի թե չուզի ստիպված է լինելու ի վերջո ընդգրկվել։ Մի կողմից ստացվում է այնպես, որ Հայաստանի շահերը կարծես թե ավելի շատ են իրացվում կամ ավելի շատ են փորձարարում պաշտպանվել Արեմուտքում, քան Հայաստանի Հանրապետությունում, բայց մյուս կողմից Փաշինյանի այս մոտեցումը, այս հայտարարությունը հույս է ներշնչում, որ մենք էլ ենք սկսում գնալ դեպի Հայաստանի շահերի իրացման արևմտյան մոդել։ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև ճանապարհ ապահովել այն պայմաններով, որ ապահովում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, դուք նաեւ ձեր խոսքում նշեցիք այս մասին, բայց Ալիևը հակառակն է հայտարարում, որ կշարունակի Հայաստանի տարածքները
շրջափակման մեջ պահել, եթե Հայաստանը չհամաձայնե Զանգեզուրի միջանցքի բացմանը եւ այլն։ Այս պարագայում Հայաստանի անելիքը ո՞րն է։ Առաջին հերթին սեփական ռազմական հնարավորությունները անընդհատ ավելացնել, ինչը ես հուսով եմ, որ տեղի է ունենում, ինչ որ բան մենք տեստում ենք, որովհետեւ ի վերջո կարող է գալ այնպիսի մի իրավիճակ, որի դեպքում Հայաստանը այլ տարբերակ չունենա, քան ռազմական միջոցով իր տարածքային ամբողջականությունը վերականգնել։ Ինչը արեց օրինակ Ադրբեջանը իր այսպես կոչված տարածքային ամբողջականության վերականգնման ենթատեքստում 26 տարի անց, նրանց 26 տարի պահանջվեց, որպեսզի նրանք կարողանան այդ հավասարակշռությունը դեպի իրենց թեքել եւ ստանալ այն տարածքները, որոնց հավակնում էին։ Հայաստանը ունի անորոշ ժամանակ, այսինքն այնպես չէ, որ Հայաստանը խնդիրներ է ունենալու այդ տարածքները վերադարձնելու, առավել եւս որ Հայաստանի դեպքում այդ տարածքները այդպես կարեւոր ենթակառուցվածքներ չեն կտրում Հայաստանի մի մասը մյուսից, այլ տարածքները, որոնք պետք է լինեն Հայաստանի վերահսկողության տակ, բայց փաստացի չեն գտնվում մեր վերահսկողության տակ։ Բայց ես կցանկանայի Ալիևի խոսքի ընդհանուր համատեքստին անդրադառնալ, որի մասին ձեր տաղավարում մեկ անգամ նշել եմ։ Ալիևը չի ցանկանում լինել Հայաստանին հավասար պետություն տարածաշրջանում, նույնիսկ Վրաստանին հավասար պետություն չի ցանկանում լինել, եւ այն, որ նա նշում է, թե Հայաստանով անցնող այդ ճանապարհը չի կարող ունենալ նույն բնորոշիչները, ինչ կարող է ունենալ Իրանի դեպքում, դա ցույց է տալիս հենց Ադրբեջանի հավակնությունները, Ալիևի հավակնությունները դառնալ տարածաշրջանում կարևոր կենտրոն, որի հետ պետք է բոլոր խնդիրները, բոլոր հարցերը լուծվեն։ Ցանկանում եք Հայաստանի հետ որևէ գործողություն, ինչու է Ադրբեջանը այսօր Ֆրանսիայի հետ սրված հարաբերությունների մեջ, որովհետև Ֆրանսիան Հայաստանի հետ աշխատում է, բայց հաշվի չի առնում Ադրբեջանի, հաշվի չի առնում Ալիևին, իսկ Ալիևը ցանկանում է լինել այնպիսի պետություն, որի հետ պետք է խոսեն, թե Հայաստանի հետ հարաբերվելիս, թե Վրաստանի հետ հարաբերվելիս, եւ նա կարծում է, Ալիևը կարծում է ըստ ամենայնի ստրելյուցիան արդյունքների, որ հաղթած պատերազմը եւ աշխարհակահական իրավիճակները, իրավիճակը ներկայիս նրան տալիս են այդպիսի հնարավորություն դառնալ տարածաշրջանում, փոքր տարածաշրջանում, հարավային Կովկասում որոշիչ կենտրոն, որտեղ ամեն մի շարժ պետք է համաձայնվեցի իր հետ։ Այստեղ եւս Ադրբեջանին ներողություն բառի համար դուխ տվողը Ռուսաստանն է։ Ես կարծում եմ ոչ այնքան Ռուսաստանը եւ ոչ այնքան Թուրքիան, իհարկե նրանք որոշակի կերպով Ալիևի այս հավակնությունների ընթարաշ գնում են, հաշվի առնելով նաեւ իրենց շահերը, առաջին հերթին Ռուսաստանը, որովհետեւ այս պահին Ադրբեջանը նրան շատ-շատ պետք է էներգակիրների արտահանման համար առաջին հերթին, բայց նաեւ այլ աշխարհակահական եւ տարածաշրջանային շահեր իրացնելու համար։ Ոչ այնքան նրանց աջակցությունն է, որքան Ալիևի հավակնությունները, որոնց շրջանակներում եւ Ռուսաստանը եւ Թուրքիան և նույնիսկ որոշ չափով Իրանը կարող են իրենց որոշ շահեր իրացնել, բայց իհարկե դա Ռուսաստանի համար, Թուրքիայի համար, հատկապես Իրանի համար պետք է կառավարելի սահմաններից դուրս չգա, եւ երբ դուրս է գալիս, մենք տեսնում ենք որոշակի խնդիրներ, օրինակ Թուրքիայի դեպքում ես այդ խնդիրները տեսել եմ, Թուրքիայում այնքան էլ ոգևորված չեն Ալիևի այս ծրագրերով եւ չեն ցանկանում հարավային Կովկասում ունենալ եւս մեկ պետություն, որը պետք է բացի Ռուսաստանը եւ Իրանը, որի հետ պետք է այդպես իրենց հավակնությունները կամ իրենց մտածումները համեմատել։ Դե Ալիևի խոսքից բաց երևում է, որ նա համաձայն չէ ճանապարհների որևէ վերահսկողության, իսկ ես նաև թողարկման ընթացքում նշեցի, թե ամերիկացի կոնգրեսականները ինչ հայտարարություն էին տարածել, որտեղ առանցքում կրկին երկրի իրավազորության, ինքնիշխանության ներքո վերահսկողությունն է տարածքների նկատմամբ։ Բայց Ալիևն այլ բան է ասում, դրան համաձայն չէ, իսկ ռուսական կողմն էլ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ է կրկին Երևան բերում եւ նշում, որ այնտեղ կա նշված կետ, որով պետք է ճանապարհների վերահսկողությունը իրականացնեն ռուս սահմանապահները։ Դուք նաեւ խոսեցիք եվրոպական երկրների միացյալ նահանգների հայտարարություններից եւ ինչ որտեղ նաեւ հա հայտարարությունները կարող են փոքրիկ ճնշումներ Ադրբեջանի նկատմամբ որակել, բայց դրանք միայն շարունակում են մնալ զուտ հայտարարությունների տեսքով, թեև նշում են բոլորը, որ պետք է ավելի գործունք հայլեր ձեռնարկել, ընդ որում ինչև պատժամիջոցներ, որպեսզի Ադրբեջանին կարողանան բերեն բանակցային արդյունավետ գործակցության դաշտ։
Շատ կարևոր է այդ ճնշումները դիտարկել համեմատության մեջ, 2 ամիս առաջ, 3 ամիս առաջ, 6 ամիս առաջ ճնշումները այլ մակարդակում էին, այսօր մի փոքր այլ մակարդակում են։ Արեմուտքը այդպես է աշխատում, նա քայլ առ քայլ ավելացնում է ճնշումը, որպեսզի ստանա այն արդյունքը, որը ցանկանում է։ Եվ եթե Ադրբեջանը շարունակի նման կերպ, նման վարքագիծ դրսևորել, շատ հնարավոր է, որ կարճ ժամանակից նաև կոնկրետ գործողություններ հետևեն, բացի այն, որոնց մասին ես նշեցի, օրինակ Ադրբեջանի հետ բավական շատ ծրագրեր են արդեն չեղարկվել, եւ Միացյալ Նահանգների կողմից, եւ Եվրամիության կողմից, եւ Եվրոպայի առանձին պետությունների կողմից։ Մյուս կողմից պետք է նշել, որ այն իրավիճակը, որը գոյություն ունի հատկապես Ուկրաինայում, մենք գիտենք, որ Ձմեռվա Գալստյան հետ Ռուսաստանը ակտիվացրել է իր հարձակումը Ուկրաինայում, եւ գալիս են նորություններ այնտեղից, որ բավական մեծ է բախումների ինտենսիվությունը այս պահին, որոշակի առումով հնարավորություն է տալիս Ադրբեջանին եւ Ալիևին կոնկրետ անձամբ կոշտացնել իր հրետորաբանությունը եւ խուսանավել այդ մեր նշած ճնշումների ավելի մեծացումից։ Մյուս կողմից եկեք չմոռանանք, որ այս պահին Ադրբեջանում նախընտրական փուլ է եւ սպասվում է Ադրբեջանի նախագահի ընտրություններ, իսկ ինչքան կոշտ լինի Ալիևը Հայաստանի նկատմամբ, ինչքան ավելի համարձակ լինի միջազգային հանրության տարբեր պետությունների նկատմամբ, այնքան նա ավելի շատ ձայներ կկարողանա հավաքել։ Եվ ես կարծում եմ, կա հավանականություն, որ ընտրություններից հետո գուցե Ալիևի հրետորաբանությունը մի փոքր մեղվի։ Մի քիչ տարօրինակ չէ՞ մեղմ ասած, երբ ականատեսենք լինում վերջին շրջանում Ալիևի կոշտ ռետորաբանությանը, բանակցություններից խուսափելուն, հարթակները մերժելուն, իր համար նոր հարթակ կամ միակ հարթակը որդեգրելուն, եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարության կողմից պարբերաբար հաղորդագրություններ, որ Հայաստանն ու Ադրբեջանը մոտ են խաղաղության հաստատմանը եւ իրենք ողջունում են կողմերի պատրաստակամությունը, մի քիչ նոնսենս է։ Ես կարծում եմ, Միացյալ Նահանգները աշխատում է այն դրամաբանությամբ, որի մասին ես ասացի, նրանք քայլ առ քայլ են իրենց մոտեցումները փոխում կամ ճնշումները ավելացնում։ Բացի այդ, Միացյալ Նահանգները ցանկանում է ձևավորել այն իրականությունը, որը ցանկանում է տեսնել, այսպես ասենք, ինչը նույնպես ընդգրկվում է արևմուտքի գործողությունների տրամաբանության մեջ։ Ես կարծում եմ, Ադրբեջանում ընտրություններից հետո արևմուտքը նոր նախաձեռնություններով շատ հնարավոր է հանդես գա, եւ դրանից հետո Ադրբեջանի արձագանքը կկանխորոշի հետագայում արևմուտքի կողմից ճնշումների ավելացման, Ադրբեջանի նկատմամբ քաղաքականության, նաեւ Հայաստանի նկատմամբ քաղաքականության փոփոխությունները։ Դիվանագիտական աշխուժացում հայ-ադրբեջանական բանակցություններում երբ կարելի է նկատել, այս ընթացքում շատ փորձագետներ ոչ միայն հայաստանյան նշում են, հիմնականում առանցքային են համարում Եվրախորհրդանում, Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում ընտրությունները, նաև Ադրբեջանում փետրվարի 7-ին կայանալիք նախագահական արտահերտ ընտրությունը, եւ նշում են, որ հիմնականում աշխարհակահաղաղական այս գործոններով եւ ընդհանրապես անվտանգային ճարտարապետության փոփոխությամբ է պայմանավորված, թե ինչ ընթաց կստանա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացը։ Նշում են, որ դիվանագիտական աշխուժացման կարելի է սպասել 2024-ի ավարտին։ Դուք եւս կիսում եք այս տեսակետը։ Այո, դա ոչ միայն իմ, այլև բազմաթիվ այլ փորձագետների եւ Հայաստանից եւ արտերկրից տարբեր փորձագետների կարծիք է, ինչը հիմնված է նրա վրա, որ 2024-ը լինելով ընտրական տարի գլխավոր կենտրոններում, համաշխարհային ուժային կենտրոններում, անցումային տարի է լինելու, բոլորը սպասելու են ընտրությունների ավարտին, ընտրությունների արդյունքներին, որից հետո շատ բան կարող փոխվել։ Եկեք չմոռանանք, որ Միացյալ Նահանգներում կա հավանականություն, որը թեև մեծ չէ, բայց այնուամենայնիվ կա, որ գուցե Տրամփը վերընտրվի, նորից դառնա Միացյալ Նահանգների նախագահ, իսկ դա փոխելու է ամբողջ աշխարհակահաղաղական գործընթացների տրամաբանությունը։ Ընտրությունները նոր լեգիտիմություն են հաղորդելու Ալիևին Ադրբեջանում, որից հետո Ալիևը գուցե ավելի կոշտացնի իր մոտեցումները, իր հավակնություններում դառնալ տարածաշրջանային կենտրոն, ընտրությունները Եվրոպայում որոշակի փոփոխություններ կարող են բերել, եւ այս ամենը, այսպես ասենք, զգուշավորություն է հաղորդում թե ուժային կենտրոնների, թե հատկապես Հայաստանի, Ադրբեջանի պես պետությունների քաղաքական գործընթացներում։ Բոլորը սպասում են, տեսնեն ի վերջո որ ուղղությունն է ընտրվելու, որից հետո փորձեն իր շահերը այդ ուղղության շրջանակներում իրացնել։ Պարոն Ռևոնդյան, եւ վարչապետի մեկ այլ, հա, խոսքի անդրադառնանք, Նիկոլ Փաշինյանը խոսեց սահմանադրության փոփոխության մասին։
Սահմանադրության բարեփոխումների մասին 2018 թվականից առ այսօր հոսվում է, քննարկումներ կան, դրանք իսով չափ իրականացան կամ չիրականացան, դա արդեն դրա մասին, դրա շուրջ մենք շատ ենք քննարկել ու խոսել։ Ամեն դեպքում նոր սահմանադրություն, սահմանադրության փոփոխություն, ոչ թե բարեփոխումներ, այլ նորի մասին է խոսքը, հնարավոր է եզրակացնել, որ օրինակ Ադրբեջանն ու Թուրքիան են իրենց գործողություններով ստիպում Հայաստանի իշխանությանը, որպեսզի սահմանադրություն փոխվի։ Մի կողմից պետք է նշել, որ ցավալի է, որ 6 տարի անց հեղափոխությունից մետր մենք խոսում ենք այն մասին, որ սահմանադրությունը պետք է փոփոխվի կամ ընդհանրապես փոխվի, որովհետև այդ սահմանադրությունը, հայտարար սահմանադրությունը, որը բերել է բազմաթիվ ավերվածություններ եւ խնդիրներ Հայաստանի Հանրապետության համար, եթե տարիներով մենք նայենք, հավանաբար այսպես 1 կամ 2 տարի վերջին 9 տարվա ընթացքում 2015-ից հետո կարելի է համարել Հայաստանի համար խաղաղ ստեղծագործ աշխատանքի տարի, մյուս տարիներին միշտ ինչ-որ մի խնդիրներ, կատակլիզմներ եղել են, բայց եկեք չմոռանանք, որ համանդրության փոփոխությունները պետք է համապատասխանեն քաղաքական կոնյուկտուրային, պետք է համապատասխանեն միջազգային քաղաքական գործընթացներին, եւ ցանկալի կլիներ, որպեսզի այդ փոփոխությունների գործընթացում ներգրավված լինեին հատկապես քաղաքական գիտության մասնագետներ, ինչը կարծես թե Հայաստանի իշխանությունը այնքան էլ չի հասկանում եւ անընդհատ միայն իրավաբանների միջոցով է փորձում համանդրություն ձևավորել։ Իսկ քաղաքական գիտության մասնագետների ներգրավման դեպքում ես իմ մասին չեմ խոսում, ես դրա մասնագետը չեմ, բայց կան մասնագետներ քաղաքական գիտությունում, այդ դեպքում կարելի կլիներ հաշվի առնել այդ բոլոր ռիսկերը, որոնց մասին դուք խոսեցիք, թե Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից պահանջները, թե դրանց իրականացման հնարավորությունները Հայաստանի կարմիր գծերը խախտելը կամ չխախտելը, թե ապագայի կառուցման ձևավորման հետ կապված խնդիրները։ Տեսեք, դուք ասում եք, որ Միացյալ Նահանգները նման հայտարարություն է անում, ես խոսում եմ այն մասին, որ այդ հայտարարության միջոցով փորձում է ձևավորել այն իրականությունը, որը ցանկանում է։ Նույնքերպ պետք է աշխատի Հայաստանը, Հայաստանի իշխանությունը, Հայաստանի քաղաքական համայնքը, իրավաբանական համայնքը պետք է աշխատեն, որպեսզի կարողանան օրինակ նոր սահմանադրության միջոցով ձևավորել այն ապագան, այն աշխարը, որը գուցե վաղը գալու է, եւ գուցե վաղը Հայաստանի հնարավորությունները շատ ավելին են լինելու, քան այսօր, դա էլ է հնարավոր տարբերակ։ Այս ամենի համար անհրաժեշտ է փորձագիտական համայնքի ներգրավում, ինչպես ես ասացի, անհրաժեշտ է ծանր տեխնաժան աշխատանք, եւ այդ աշխատանքի արդյունքները մենք կկարողանանք տեսնել, եթե այսպես աշխատանքը տարվի։ Իսկ եթե աշխատանքը տարվելու է այնպես, ինչպես վերջին 6 տարվա ընթացքում, երբ հավաքվում էին 6 կամ 9 իրավաբան եւ նստում էին եւ օրենքներ էին իրար հետ քննարկում, ապա մենք որևէ տեղ չենք գնալու, եւ նույնիսկ Ադրբեջանի Թուրքիայի պահանջները ընդունել չընդունելու հարցը ոչինչ չի փոխել։ Իսկ հասարակության հիմնականում, հա, քննարկումների տիրույթում մեկ խնդիր էր՝ նոր սահմանադրություն Հայաստանի Հանրապետության տարածքներով, տարածքով, տարածքային ամբողջականությամբ, այլ ոչ թե դրա կորստով կամ փոքրացմամբ։ Եթե դուք էլ հետևել եք այս օրերի քննարկումները, գլխավոր հենց առանցքային խնդիրը սա էր։ Այո, բայց ես կարծում եմ նոր սահմանադրության այդ հատվածը այսպես թե այնպես ֆիքսելու է 29800 քառակուսի կիլոմետր, որի մասին խոսում է Փաշինյանը անընդհատ, եւ Հայաստանի իշխանությունները, այստեղ ես չեմ կարծում, թե կա երկակի ընկալման խնդիր։ 29800 քառակուսի կիլոմետրը մենք գիտենք դա որ տարածքն է, դա խորթային Հայաստանի տարածքն է, եւ քիչ հավանական եմ համարում, որ այս կետից հետ դարձ կատարվի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականի օֆցրահը ձեր տանը, eldorado.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը։ Դե, հանդիպում ենք օնլայն, eldorado.am, շահավետ է։ Ու
Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու և հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ և գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ-ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Այժմ ուղիղ տեսակապով կմիանանք Թբիլիսի։ Մենք կզրուցենք Իսրայել։ Թեման քննարկելու եմ կապ հաստատելով Բրյուսել։ Կզրուցենք Մոսկվա։ Կապ հաստատելով Կանադա։ Մեկնաբանություն ստանալու համար կապ կհաստատեմ Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ստեփանակերտ։ Այսօր ուրեմն պիտի խոսենք Բուենոս Այրես։ Կզրուցենք Լոնդոն։ Միանալու ենք Ստեփանակերտ։ Միացել ենք Ֆրանսիա։ Կզրուցենք Հոլանդիա Ամստերդամ։ Քննարկելու եմ հիմա կապ հաստատելով Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Միացել ենք Ուկրաինա։ Այժմ կապ եմ հաստատելու Դորդի գլխավոր խմբագիր Ցիխենդիպայի հետ։ Սա առաջինն է աշխարհասփյուռ հայերի ամենահուսալի անկախ լրատվամիջոցը։ Երկու սուտկա ճամփա եմ եկել երեխեքով մեքենայի մեջ։ Երկու սուտկա քնել Արթուն։
Չեմ կարա։ Նոր ձի մտանիքս վերցեմ գնամ։ Ոտը ես չեմ ուզում երեխեքիս նորից։ Իմ բանը կրկնություն տեղ։ Այսին կարծում եք կրվելու հնարավորություն կա։ Կրվելու հնարավորություն եղել է։ Խաղապահը մեր կողը կայնած, մեր տղերք ես հարցեն ասում, ասում եք խիչ եք պատասխան տալի, բտեր ու կամ որը մի բանով, ասում է տա մեզ չի վերադելու, դուրս գալուց, ուզել եմ, ասեմ, տունս վար է, տունս վար եմ, սիրտս հովանը էլի, չթողեց։ Այս պահին մենք Վատիկանում ենք, որը սուրվերեն ինքնիշխան պետություն է Եվրոպայում։ Սուրբաթորը աշխարի ամենահին, ամենամեծ և իրապես համաշխարային հաստատություններից մեկն է։ Այստեղ են թաղված Հռոմի պապերը։ Հայաստանը Իտալիայի բնական դաշնակիցն է։ Այնինչ մենք ստեղծել ենք պատմության ընթացքում, այսօր կարողանում ենք քաղել դրա պտուղները, դա մեզ լայն հնարավորություն է տալիս համագործակցել բոլոր ոլորտներում։ Ունենք այս տարվա 6 ամիսների ընթացքում առևտրաշրջանառության ավելի քան 40% աճ։ Մենք ունենք հյուսիսից հարավ բազմաթիվ մշակութային հուշարձաններ և սա էլ ավելի գրավիչ է դառնում հայ զբոսաշրջիկների համար Իտալիան։ Շարունակենք թողարկումը և անդրադառնանք Ֆրանսիայի նախագահի կարևոր հայտարարությանը։ Էմանուել Մակրոնը զինված ուժերին հղած ամենամյա ուղերձում անդրադարձել է նաև Հայաստանին, հայտարարելով կատարված պատմական ընտրության մասին։ Բալկանները Հայաստանը գրավել են մեր ուշադրությունը և հանգեցրել մեր դիրքորոշման ամրապնդմանն ու պատմական ընտրություններ կատարելուն, հատկապես ինչ վերաբերում է Հայաստանին, ասել է Մակրոնը առանց մանրամասնելու։ Մակրոնի խոսքը թերևս հոկտեմբերի 23-ին Փարիզում Հայաստանի և Ֆրանսիայի միջև ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագրի մասին է, որով Հայաստանը GM200 ռադիոլոկացիոն 3 կայաններ, Միստրալ երկիր 8 զենիթահարթիրային համալիրներ, Բաստիոն զրահամեքենաներ է ստանում։ Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիեն Լքորնյուն հայտարարել էր, թե երկնքի պաշտպանությունը բացարձակապես առանցքային պահ է։ Ֆրանսիան նաև կօգնի Հայաստանին նախապատրաստել իր ցամաքային պաշտպանական ուժերը և կաջակցի զինված ուժերի բարեփոխմանն ու արդիականացմանն ուղված ջանքերին։ Նախարարը նշել էր հայ-ֆրանսիական ռազմական համագործակցության առանցքային կետերը։
Պաշտպանական առաքելության բացումը 2023 թվականի հունվարին։ Ֆրանսիացի ռազմական սպայի գործողումը Հայաստանի պաշտպանության նախարարություն։ 3 միավոր GM200 ռադարների ձեռքբերման եւ հակաօդային պաշտպանության վերաբերյալ մտադրությունների մասին պայմանագրի ստորագրում։ Mistral հրթիռային համակարգերի ձեռքբերման վերաբերյալ մտադրությունների ստորագրում։ Հայկական օդային պաշտպանության համակարգի առաջիկա աուդիտ։ Համագործակցություն սպայական եւ ենթասպայական ուսումնական հաստատությունների հետ։ Ուսուցում օպերատիվ ուսումնական ջոկատների կողմից մասնավորապես լեռնային մարտերի եւ ճշգրիտ հրաձգության վայրերում։ Էմանուել Մակրոնը դեռ սեպտեմբերի 24-ին հարցազրույցեր տվել ֆրանսիական հեռուստաալիքներին, հայտարարել, թե Ֆրանսիան զգոն է Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ, քանի որ այն այժմ վտանգված է։ Ֆրանսիայի նախագահը նշել էր, թե այսօր ունենք Ռուսաստան, որը մեղսակից է Ադրբեջանին, Թուրքիա, որը միշտ աջակցել է ադրբեջանական գործողություններին եւ սանձազերծ մի տերություն, որը սպառնում է Հայաստանի սահմաններին։ Մակրոնի խոսքով Ֆրանսիայի աջակցությունը հայերին ի սկզբանե եղել է անվերապահ, ամբողջական, մշտական։ Լեռնային Ղարաբաղի վրա Ադրբեջանի հարձակման մասին Մակրոնն ասել էր, թե ականատեսն են Լեռնային Ղարաբաղում անընդունելի հանցագործությունների եւ պատերազմական գործողությունների։ Այդ հողի վրա ապրող հայազգի բնակչության իրավունքներն ամբողջությամբ խախտվել են։ Նա խոսել էր քաղաքական աջակցության մասին, որպեսզի միայն բանակցային ճանապարհով տևական խաղաղության պայմաններում Լեռնային Ղարաբաղում հարգվեն փոքրամասնությունների իրավունքները։ Դեկտեմբերին էլ Ֆրանսիայի Սենատը խորհուրդ է տվել հնարավորինս արագ ուսումնասիրել կեսսար հրետանային համակարգերի մատակարարումը Հայաստան, հաշվի առնելով այս տեխնիկայի արդյունավետությունը եւ նեքստերին նոր արտադրական հզորությունները 2024 թվականին։ Սենատում պաշտպանական ծախսերի քննարկման ժամանակ զեկուցող Էլեն Կոնայի Մուրեն ասել էր. Եկեք չկրկնենք սխալները, որ թույլ ենք տվել Ուկրաինայի պարագայում, երբ ուշացրին անդրաժեշտ սպառազինության առաքումները։ Պետք է օպերատիվ արձագանքենք Հայաստանի իշխանությունների բոլոր խնդրանքներին, հատկապես կապված նրանց հրետանու կարիքի հետ, նշել էին Սենատում։ Օրեր առաջ Վահագն Խաչատուրյանը Դավոսի տնտեսական համաժողովում կարճ զրույց էր ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Քննարկել էին հարավ-կովկասյան տարածաշրջանային իրողություններն ու վերջին զարգացումները։ 336 կողմ եւ 1 դեմ ձայնով Ֆրանսիայի Սենատն ընդունել էր Ադրբեջանի դեմ նոր բանաձևը, որը դատապարտում է Արցախում Ադրբեջանի ռազմական հարձակումն ու ագրեսիան Հայաստանի տարածքային ամբողջականության ոտնահարման հետագա փորձերը։ Այն պահանջում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառում եւ Լեռնային Ղարաբաղ հայ բնակչության վերադարձի իրավունքի երաշխիքների սահմանում։ Բանաձևը նաև վերահաստատում է Հայաստանի տարածքային ամբողջականության անձեռնմխելիությունը եւ կոչ է անում անհապաղ եւ անվերապահ դուրս բերել ադրբեջանական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ֆրանսիայի այս հայամետ դիրքորոշումներն ու Մակրոնի բնորոշած պատմական որոշումն արդեն տևական ժամանակ խաթարում են Մոսկվայի եւ Բաքվի նյարդային համակարգը, թե ռուսական կողմի, թե Ադրբեջանի բազմաթիվ հակաֆրանսիական քայլերին անդրադարձել են բազմիցս, վստահաբար առաջիկայում եւս անդրադառնալու առիթներ կունենանք։ Իդեպ Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնյան հանդես է եկել դիվանագիտական կորպուսին ուղված ուղերձով, որում նշել է նաև, որ Ֆրանսիան կապահովի շարունակական աջակցությունը Հայաստանին։ Պետք է որոնել արդար եւ տևական խաղաղություն հիմնված օրենքի եւ տարածքային ամբողջականության հարգման վրա, ինչպես նաեւ պետք է ապահովել բնակչության արժանապատիվ կյանքի իրավունքը, հարգելով նրանց հիշողությունը, պատմությունը եւ մշակույթը, ասել է Ֆրանսիայի արտգործնախարարը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը շնորհակալություն է հայտնել նախարար Ստեֆան Սեժուրնեին Հայաստանին Ֆրանսիայի աջակցությունը վերահաստատելու եւ Հարավային Կովկասում արդար եւ կայուն խաղաղություն հաստատելու ձգտման համար։ Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ նոր հարաճ թերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Պարոն Չոլակյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Բարև ձեզ։
Ֆրանսիան, ինչպես նշեցի, Հայաստանին առնչվող պատմական ընտրություն է կատարել, այդ մասին ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, մանրամասներ թեև հայտնի չեն, բայց հասկանանք, ինչ նկատի ունի նախագահ Մակրոնը, համեցեք։ Նախագահ Մակրոնը այս հունվարի սկիզբենի վեր արդեն 3 տարբեր միջամտություններու ժամանակ լա դավոսի համագումարի, լա կարգատնաժողովի, լա բանագի խոսքը, բանագի ուղված իր նոդարվա շնորհավարական խոսքի ժամանակ և գամալ նույնիսկ հերոստացույցեն դված հարցազրույցի ժամանակ հաջախ անդրադարձավ 2024-ի Ֆրանսիայի հերանգարներուն և ռազմավարական ուղություններուն մասին և շատ հստակ էր, որ այստեղը ընդհանրապես խոսքը գուղվեր ծայրահեղական միտումներ ունեցող ծայրահեղական խմբավորումներու դեմ բաժարացնելու անհրաժեշտության, հատկապես գազայի իսրայելի մեջ, գազայի իսրայելյան բանակի հարձակումներեն ետք բանի Սվեզի նեղուցի մուտքը այդտեղ հութիներու հարձակումներու բերումով, որ միջազգային արևդուրը ինք խանգարվելու սկսավ, որ հութիներու հարձակումներու պատճառով, և նկատելով Ուկրաինայի պատերազմը, որ մեծ վտանգ բնե Եվրոպայի անկախության, Եվրոպայի ժողովրդավարության, ուրեմն իրեն համար շատ կարևոր էր այս երկու մեծակույն վտանգները, ծայրահեղականության վտանգը և ինքնիշխանության ամրապնդումը, և այդ իրեն ներս խոսքը ուղղեց, նաև իր խոսքի մեջ նաև ներառավ Հայաստանը, Կովկասը, իբր կարևոր թատերապեմ ռուսական ծայրահեղության և նաև թուրք և ազերական ծայրահեղության, առանց անունը նշելու, բայց հստակ էր, որ այդտեղը կարևոր խնդիր մգար իր բանով, որ Եվրոպայի սահմանը բնականաբար Հայաստանին ազդի, և ուրեմն շատ կարևոր է, որ այդտեղը Ռուսաստան, ինչպես նախկինի մեջ, ինչպես Ուկրաինայի մեջ իր միջամտությունը, զինվորական միջամտությունը կատարեց, նույնը չկատարե և չշարունակի Հայաստանի մեջ, նաև նկատելով 2020-ի պատերազմը և Արցախի ցեղային զդումը, որ ունի ենթարկվեցավ, այս բոլոր վտանգները նկատի ունենալով, ուրեմն իր ռազմավարական հայեցակարգի մեջ ներառավ Հայաստանը և Արցախի պաշտպանությունը։ Այս դիրքորոշումը կարևոր դիրքորոշում է կառավարության կողմ է, այսինքն կառավարության առաջին դեմքի կողմ է, որուն նաև ցևով երկրորդեց Ֆրանսիայի խորհրդարանի ձերագույդի ժողովը, ուր գրեթե միացայնության բացի մեկ ձայն է, որոշում գայացուցին զորակցություն հայտնելու և Արցախի վերադարձի իրավունքը և արցախցիների իրավունքը պաշտպանելու միջազգային աջանդներու մեջ։ Շատ կարևոր դիրքորոշումն է և նաև կարևոր ձայն մնե, որովհետև Ֆրանսիան շարժիչ ուժ մնե, կարևոր գլխավոր շարժիչ ուժերը մեկն է Եվրոպական միության, և ուրեմն Ֆրանսիայի ցայնը, Ֆրանսիայի դված ուղությունը այսօր թերևս միակն է, ավելի քան Գերմանիայինը, և Գերմանիան աստեղ քիչ հետևող դիրքի մեջ է, Եվրոպայի ուղվածությունը պահանելու, ճշտելու, նկատելով, որ Եվրոպան է, որ այսօր վտանգի ենթակայ ավելի քան Ամերիկան, և ուրեմն գոչ ուղեց, որ բոլոր այնոնք, որոնք գողմ են ծայրահեղություններ ու դեմ պայքարելու, պետք է, որ միանան, և պայքարը շատ ավելի լայն շրջակիցի մեջ պետք է նկատի ունենալ պայքարը
Kidagan ketni vra razma razma varagan yev razma kidagan ketni vra arev zaragan ketni vra usutsman yev naev polor jogovrtavaragan es khagakanutyun varelu ketni vra vor el ampogchagan patet gazme vor naev khagakagrtagan baykar Պարոն Չոլակյան, Ֆրանսիայի հետ Հայաստանի Հանրապետությունը արդեն երկար տարիներ բարեկամական հարաբերություն ունի եւ հիմքը ոչ կարելի ասել վերջերս է դրվել։ Ամեն դեպքում բազմաթիվ իրողություններով եւ իրադարձություններով դա ապացուցվել է եւ կարելի ասել մերկապարանոց ճշմարտություն է։ Ֆրանսիան Բազմիցս նշում է Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության պահպանման եւ հարգման մասին։ Սենատի բանաձևը դուք նաեւ հիշատակեցիք եւ նմանատիպ մի քանի բանաձևեր Ֆրանսիայում ընդունվել են։ Արդյոք այս որոշումները եւ Ֆրանսիայի առանցքային դիրքորոշումը վարակիչ կլինի եվրոպական մյուս պետությունների համար։ Սրանք շատ կարևոր են, որպեսզի այն դիրքորոշումը, որը որ արտահայտում է Էմանուել Մակրոնը, արտահայտեն նաեւ մյուս պետությունների ղեկավարները։ Այս ուղղությամբ Հայաստանի իշխանությունը հայկական լոբին պետք է հնարավորինս մեծ ջանքեր գործադրի։ Գիտեք, երկու խնդիր կա, այսին նախիվաճ վարագիչ լալը ինքստինքյան վարագիչ չէ, չի լար այս ամբողջ բնականաբար Ֆրանսայի կառավարությունը, ինքը Ֆրանսան ինքը եվրոպական միության շարժիչ ուժը, մղիչ ուժը լալով բնականաբար ինքը շատ մեծ թերակատարություն ունի այդտեղ համոզելու Եվրոպայի 27 մյուս երկիրները, որ ինչ դիրքորոշում ունենան իրենք եւ ինչ քաղաքականություն վարեն միջազգային տարերապիմի վրա։ Եվ այստեղ Հայաստանը այդ միջազգային տարերապիմի վրա եղած փոքր հատված մնե, բայց որ ամբողջությամբ մաս կգազմի։ Եվ կարևոր է, հետաքրքրական էր, որ Էմանուել Մակրոն այդ ամբողջության մեջ Հայաստանը կտեսներ իբր կարևոր առանցքային աշխարհակաղակական թիրքի մեջ, ուր պետք է պաշտպանությունը ստանա։ Ուրեմն այստեղ հայկական լոբինգը խորքի մեջ շատ մեծ ասացություն ունի, որովհետև սպյուրքը նույնքան, եթե ոչ ավելի բարակտված վիճակը ցույց կտա լա եգերեցին, լա քաղաքական գուսակցությունները, որոնք կառավարության դեմ աշխատին, այսինքն ուղղակի խայդարագություն մնա այդ կետնի վրա, հայկական լոբինգի այդ բաները խոսքերը բարձրապես խոսքեր են, բայց կառավարության դիրքորոշումը, ինչ կվերաբերի Հայաստանի ռազմավարությունը բազմապևեր դարձնելու առումով, այսինքն չմնա զուտ ռուսական քերիշխանության ներքո եւ գարենալ ազատորեն ինքնիշխանորեն Հայաստանի ավական ճշտելու եւ ավական գառուցելու համար, ապահովությունը, անվտանգությունը ապահովելու համար գարենա բոլոր այն միջազգային տեղակատարներուն դիմել, որոնք կգնան օգտակարը լալ Հայաստան գարենա դիմագայել լա ազերական վտանգին, լա թրքական վտանգին, լա ռուսական վտանգին եւ բոլոր այլ մյուս վտանգները, որոնք կգնան ներգայանալ իր առջև, գարենա այդ ամբողջին դիմագայել։ Եվ այդ բարեպախտությունն է, որ այսօր Եվրոպայի մեջ Ֆրանսիան այդ թերակատարությունը ստանձնած է պաշտպանելու, զորավի կանգնելու Հայաստանին։ Եվ այս ամբողջը կփխի բնականաբար Ռուսաստանի վերջին շրջանի ունեցած դիրքորոշում են հագարևմտյան, հագաժողովրդավարական, այո, որոնք ցևով գվնասեն եւ քաղաքագրթական բանի մեջ, ձիրի մեջ, երբ որ տեսնեք, ուղղակի բայկար մնե, հագացություն մնե եվրոպական արժեքներու, եվրոպական արժեք սելով խորքի մեջ լավ ճիշտ բան մը չէ, ասեմ, բնորոշում մը չէ, համամարդկային արժեքներու, այո,
մարդկային իրավունքներու պաշտպանությունը, տնտեսական իշխանության, տնտեսական զարգացման և ոչ թե վասալային երկիր դարձնելու և որոշումները վերեն դրվելու, այլ դեղ դալու, որ ժողովրդի խոսքը, ժողովրդի ձայնը, ժողովրդի քվեն նաև կարևորություն ստանա և հարկվին այդ ամբողջ երևույթները։ Ուրեմն այս ամբողջի մեջ է, որ Ֆրանսիայի և Հայաստանի գործակցությունը, Եվրոպայի գործակցությունը Հայաստանի հետ պետք է դեղատրել և բարեպաղթաբար Հայաստանի կառավարությունը ճիշտ որոշումները, ճիշտ որոշում և ճիշտ դիրքորոշում ունի այս բոլորի մեջ, որոնք համընկնին այսօրվա, ասենք, Եվրոպայի մեջ գարկմը երկիրներու թավանած արժեքներում։ Հայ-ֆրանսիական հարաբերությունների բարոյական և ռազմական զարգացմանը զուգահեռ պետք է հիմ դրվի նաև երկրների միջև տնտեսական զարգացման համար։ Սա ևս շատ կարևոր գործոն է, որի ուղղությամբ պետք է աշխատել։ Անկասկած, երկրի անվտանգության ամենասենք կարևոր գործոնը դնդեսությունն է, որովհետև դնդեսական զարգացում չլա և դնդեսական հզորություն չունենա պետությունը, այսինքն միջոցները չունենա ինք իր անվտանգությունը ապահովելու, իր զենքերը գնելու այնտեղեն, որ իրեն հարմար է, և այն միջոցները ձեռքբերելու, որոնք կապահովեն իր անվտանգությունը, լա սիբեր անվտանգությունը, որ այսօր շատ կարևոր երևույթ մնա, և նաև ապակայի զարգացումը, որոնք կապահովեն, ասենք, եկող 10 տարիներու ընթացքին պիտի ապահովեն երկրիմը, գայունությունը և նաև տնտեսական աճը։ Այս բոլորի մեջ տնտեսությունը շատ կարևոր թերակատարություն ունի և գտեսնենք, որ Եվրոպայի նաև ներգրավվածությունը, ասենք, աշխարհի տարբեր բաներում է, տարածաշրջաններու մեջ, գփխի նաև իր անվտանգությունը, իր տնտեսական անկախությունը պահելու չանկեն, այո, օրինակի համար այս գազայի պատերազմի պերումով հուտիներու այդ սվեզի նեղուցի վրա հարցագումները բնականապար ավելի անմիջական դարձուցին Միացյալ Նահանգներու և Եվրոպայի ներգրավվածությունը այդ տարածաշրջան և նավադորներ խրգելու, որպեսի միջազգային արևդուրի վնաս չհասցնի և պաշտպանեն իրենք այդ տեղեն մեծ փոխադրական նավերու երթևեկը, այո։ Ուրեմն այս բաները, խնդիրները բնականաբար բոլորը կապված են դնդեսության հետ։ Նույնիսկ սկսեմ Կովկասի մեջ, եթե Ադրբեջանը գրծավ 2020-ին և 2023-ին ապահովել հաղթանակը, հաղթանակը գբարդեր նաև իր առանձնաշնորհյալ դնդեսական հարստության, որ նավթի օրերն են, և ուրեմն որոնցում են Եվրոպան գաղյալ է, ուրեմն այս ամբողջ հավասարակշռելու և նկատի առնվելի կետեր են, որ որքանով սեմ անկախությունը կամ թշնամությունը, երբեմն դնդեսական շահերը գրնան նաև ժողովրդավարական միտումները, ցանկությունները նվազեցնել, ասենք անոնց կարևորությունը նվազեցնել պարզապես դնդեսական հարաբերությունները և դնդեսական գաբերը բահբանելու, որպեսի երկիրներու Եվրոպայի դնդեսական և զարգացումը չվնասվի այդ խնդիրներեն։ Եվ այս գետի մեջ բնականապար Ադրբեջանը գրծավ շահագործել, լավ, շատ լավ գերբով շահագործել իր ունեցած հարստությունը և այդ առումով հաջողությունը ձեռք բերել պատերազմի հետնի վրա։ Բայց հիմա բահը եկեր է, ուր հաջողությունը, ռազմական հաջողությունը չի պավեր, հաջող քայլը այն է, պետք է ռազմական հաջողությունը խաղաղությունը
գառուցել եւ այդ կետի վրա դեսնենք որ դագավին Ադրբեջան բոլորովին ծևոմ խափած լալով եվրոպայի պետությունները արեմուտքը եւ իր խոսքը չհարկելով որ ինք կողմնագից է տարածաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու ինքը թեկեցավ դեպի ռուսական կողմը որտեղ այդ կողմը իր համար ավելի իր ռազմադեն չկարողանալու վարելու համար ավելի նվաստավոր թիրքեր գային ռուսական կողմեն եւ ուրեմն այստեղն է որ հագասություններ մեծան եւ Ֆրանսիայի Ֆրանսիայի թիրքորոշումը այդ առումով բանը զորավիկ կանգնելու Հայաստանի զորավիկ կանգնի որպեսզի Հայաստան գարենա իր ինքնաշխանությունը ապահովել եւ գարենալ բայկարիլ ռուսական եւ ազերական ռազմատենչ ցանկություններուն թեմ Եվ պարոն Չոլակյան, Ֆրանսիայի հայամետ դիրքորոշումը բնականաբար եւ նաեւ Մակրոնի բնորոշած պատմական որոշումը հարուցում են Ադրբեջանի նաեւ Ռուսաստանի, հա, վրթովմունքը, նրանց նյարդային համակարգն են խեղում։ Սա բնականաբար կարելի ասել նորմալ պրոցես է եւ այդպես է պետք է լիներ։ Ֆրանսիայի նոր արտգործնախարարը Մակրոնից հետո, եթե չեմ սխալվում, խոսեց կրկին Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, ինքնիշխանության մասին, այսինքն հայամետ դիրքորոշմամբ կրկին հանդես եկավ։ Նախկին նախարարը մեծ աշխատանք էր տարել թե Հայաստանի հետ, թե հայ-ադրբեջանական հարաբերություններում, այսինքն այս վերջին հայտարարությունը նոր արտգործնախարարի փաստում է, որ Հայաստանի նկատմամբ Ֆրանսիայի արտգործնախարարի արտաքին քաղաքական ուղեկիցը չի փոխվել։ Այո, շատ ճիշտ եք, որ նոր գարավարության գազմության մեջ ուրեմն արդակին գործոց նախարարը նոր արդակին գործոց նախարարը կշարունակի ծեվում նախկին արդակին գործոց նախարարության աշխատանքը այնքան ասեմ զարմանալի չէ միակ զարմանքը գրնար զարմանք մգրնալ քալ կամ խոչընդոտ մգրնար քալ մշակույթի նախարարության նոր նախարարի նշանակում են բայց արդակին գործոց նախարարությունը եւ պաշտպանական համագարկը պաշտպանության նախարարությունը ուղղակի ենթակա են նախագահին ասելի որ անոնք իրենց ուղղությունը չեն գնար փոխել որտեվ նախագահն է որ ծեվով ուղղությունը արդակին Ֆրանսիայի արդակին հարաբերությունների ուղղությունը ռազմավարական ուղղությունը կճշտե եւ նաեւ պաշտպանական համագարկի ուղղությունը կճշտե ուրեմն այս դիրքերում այս բանի մեջ ենք գալվածներում մեջ զարմանալի միտելար եթե նոր նախարարը շեղեր Մակրոնի ճշտած ուղեկից են եւ ուրախանալի է որ ինքնալ համոզված ասենք հայամետ դուք հայամետ դեսեք ես միտեսեի ուղագի ռուսական քերիշ ռուսական վտանգի թեմ բայկարող դիրքորոշումներ են ասոնք ավելիկան հայամիտությունը այսինքն բոլոր այն երկրները որոնք ռուսաստանի հետ բախումի մեջ են այստեղ դառնան եվրոպայի եւ ֆրանսիայի գործընկերը որովհետեւ այսօր եվրոպայի համար ռուսաստանը ներգայացնի ամենամեծ վտանգը եթե հայաստանի մեջ կառավարությունը փոխվի եւ դառնա ռուսամետ ինչ որ ռուսաստանի ցանկությունն է ասենք եւ այդ տարածաշրջանի մեջ երկրներու ցանկությունն է այդ բարակային բնականաբար ֆրանսիայի դիրքորոշումն ալ պիտի փոխվեր եւ պիտի այդ նույն ուշն ու ճամ չարդահայտվեր նրանց ամբողջ գպայմանավորվի ծեվով ռուսաստանի ունեցած դիրքորոշումով որ գետա դեպի ծառայություն գետա դեպի բադերազմ իսկ եվրոպայի ցանկությունն այն է որ դարաշրջանի մեջ խաղաղություն եւ հավասարակշռություն դե գոյանա որպեսզի հարաբերությունները միջազգային հարաբերությունները ավելի դեսանելի եւ գարավարելի ձիրեմի մեջ ներգրավվին Պարոն Չոլակյան շնորհակալ եմ զրույցի համար
Խնդրեմ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի նոր հարաճ ցերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Կհանդիպենք կարճատև դադարից հետո։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականի ծրահը ձեր տանը, Էլդորադո.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.am, շահավետ է. Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու և հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ և գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարակ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին, միակ, անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։
Այսև անցնող օրերի կարևոր իրադարձությունների լուսաբանմամբ շարունակենք առաջինի եթերը։ Հայաստանը խաղաղության գործընթացում Ադրբեջանից ակնկալում է թաքնված տարածքային պահանջներ չունենալու երաշխիքներ և պատրաստ է փոխադարձաբար նույն երաշխիքը տալ Ադրբեջանին։ Վայոց Ձորում վարչապետը ներկայացրել է, թե ուր է հասել խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը։ Հիմա ըստ էության շատ թե քիչ ակտիվ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղղակի շփումները, գիտեք, որ հիմնականում աշխատանքային կապողիներ կան աշխատելու, մասնավորապես իմ աշխատակազմի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև այդ կապողիներով մենք դեկտեմբերի 7-ին ընդունեցինք համատեղ հայտարարությունը, որի արդյունքում նաև մեր 32 երևարված եղբայրները վերադարձան և իհարկե աշխատանքային թեման հիմնականում խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքն է։ Նրանք մեզ են ուղարկում, մենք աշխատում ենք, իրենց են ուղարկում։ Հիմա որտեղ է հասել այդ աշխատանքը։ Ես կարևոր եմ համարում, որ դուք իմանաք այդ մասին։ Հիմա ըստ էության աշխատանքը հասել է մի տեղ, որ մենք Ադրբեջանից, Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ եւ նկարտումներ չունենք, որովհետեւ դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր եւ ենթատեքստեր տոպատակեր են ունենում եւ մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տողատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում եւ այս առումով իհարկե կարելի է տարբեր կերպ վերաբերվել իրադրությանը, բայց ես կարծում եմ, որ մենք այդ իրադրությանը պետք է վերաբերվենք որպես աշխատանքային գործընթաց, որը մենք պետք է շարունակենք կառավարել մինչեւ այս հարցերը, մեր հարցերը եւ մեզ ուղված հարցերը պատասխան ստանան։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դելիմիտացիայի գործընթացը չպետք է սահմաններ ստեղծի, այլ փաստաթղթային ձևով պետք է վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ Խորհրդային Միության Հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման, ասել է վարչապետը։ Մենք պետք է արձանագրենք մի բան՝ տեսական մակարդակում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է եւ ըստ էության վերջին շրջանի խոսակցությունները գնացել են հենց այդ ուղղությամ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջներ չունեն եւ պարտավորվում են փոխադարձաբար ապագայում նույնպես այդպիսի տարածքային պահանջներ չներկայացնել։ Սա ըստ էության նաեւ այն ըմբռնումն է, որը այս ընթացքում ձեռք է բերվել։ Հիմա արդյոք կա պատկերացում, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, եւ այս հարցի պատասխանը նույնպես կա, որովհետեւ գիտեք, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ճանաչում են Ալմատայի 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը հետևյալի մասին է, որ Խորհրդային Միությունը դադարում է գոյություն ունենալ, իսկ Խորհրդային Միության այն հարաբերությունները, ովքեր ստորագրել են Ալմատայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վերենացվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք եւ ըստ էության Պրահայում քառակող հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջանը նույնպես ընդունել է։ Եվ նաեւ այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ եթե դա ակնհայտ է, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը սահմաններ չպետք է ստեղծի, այլ պետք է հաստատթղթային ձևով եւ նաեւ գետնի վրա վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ Խորհրդային Միության Հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, սակայն նույնիսկ այս պարագայում Հայաստանի ռազմավարությունը չի ցանկանում փոխել։
պաշտոնական բանկից հնչող հայտարարությունները կարող են նույնիսկ տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ նպատակամղված խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, ինչ-ինչ հետագա նպատակներով, բայց նույնիսկ այս մեկնաբանության պարագայում ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարությունը չպետք է փոխենք։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնա Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ամրապնդումը, հաստատումը Արմատային հռչակագրի հիման վրա, որովհետեւ այդպիսին է ամբողջ միջազգային համայնության ըմբռնումը, եւ հիմա այս երկկողմ աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլ այդ իրողությունը արձանագրվի դեյուրե աղության պայմանագրով։ Եվ եթե նույնիսկ պարզվի, որ Ադրբեջանը իմ ասած պատագույն սցենարով է առաջնորդում, սա մեր ռազմավարությունը պիտի չփոխի, որովհետև ես առիթ ունեցա ասելու, որ մեր ռազմավարությունը պետք է հենվի լեգիտիմության վրա։ Ի վերջո, տեսեք, որն է խնդիրը, որ եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը խորհրդային հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս միջազգայինորեն ճանաչված տարածքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, անվտանգության պաշտպանության դիրքերում, մենք կանգնում ենք լեգիտիմ հենքի վրա, ինչը պետք է պրոֆեսիոնալ աշխատանքի դեպքում ապահովի լրացուցիչ գործոն դառնա նաև մեր անվտանգության համար։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Խորվաթիայում հայտարարել է, թե Հայաստանը բարեխղճորեն ներգրաված է Ադրբեջանի հետ բանակցություններում եւ ավելի քան շահագրգռված է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատմամբ։ Ըստ նախարարի, կառուցողականությունը երբեմն չի արտացոլվում հարևանների վարկագծում։ Ադրբեջանը ցավոք հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Հայաստանի արտգործնախարարությունը մեկնաբանել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որ Երևանը պետք է մեղրիով անարգել հաղորդակցություն ապահովի Ադրբեջանից Նախիջևան։ Նշվել է, թե խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակում ներկայացվել են բոլոր այն տնտեսական կապուղիները, որոնք հայկական կողմն առաջարկում է վերականգնել կամ ստեղծել։ Փողբարչապետ Մհեր Գրիգորյանի աշխատակազմից հայտնել են, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանագծման հարցերով երկու երկրների համապատասխան հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա հունվարի վերջին երկկողմ ֆորմատով։ Երրորդ կողմի ներկայությունը նախատեսված չէ։ Քննարկվելու է հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը զինված ուժերին հղաց ամենամյա ուղերձում անդրադարձել է նաև Հայաստանին, հայտարարելով կատարված պատմական ընտրության մասին. «Բալկանները Հայաստանը գրավել են մեր ուշադրությունը եւ հանգեցրել մեր դիրքորոշման ամրապնդմանն ու պատմական ընտրություններ կատարելուն, հատկապես ինչ վերաբերում է Հայաստանին», ասել է Մակրոնը առանց մանրամասնելու։ Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն հանդես է եկել դիվանագիտական կորպուսին ուղված ուղերձով, նշել է նաև, որ ֆրանսիան կապահովի շարունակական աջակցությունը Հայաստանին։ Պետք է որոնել արդար եւ տևական խաղաղություն հիմնված օրենքի եւ տարածքային ամբողջականության հարգման վրա, ինչպես նաև ապահովել բնակչության արժանապատիվ կյանքի իրավունքը, հարգելով նրանց հիշողությունը, պատմությունը եւ մշակույթը, ասել է Ֆրանսիայի արտգործնախարարը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը շնորհակալություն է հայտնել նախարարին, Հայաստանին Ֆրանսիայի աջակցությունը վերահաստատելու եւ Հարավային Կովկասում արդար եւ կայուն խաղաղություն հաստատելու ձգտման համար։ Միացյալ Նահանգներն աջակցում են հայ-ադրբեջանական ջանքերին, որոնք հող են պատրաստում Հարավային Կովկասի բնակչության առավել խաղաղ ու բարգավաճ ապագայի համար։ Վաշինգտոնը հավատարիմ է աջակցելու այդ ջանքերին, լուծելու երկարատև խնդիրները եւ հասնելու արժանապատիվ ու կայուն խաղաղությանը, նշել են պետքարտուղարությունից։
Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահներ Ֆրանկ Պալոնը, Գաս Բիլիրակիսը, Դեյվիդ Վալադաուն և Ադամ Շիֆը հայտարարություն են տարածել, դատապարտելով Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, նշել թե Բաքուն հավակնություններ է ներկայացնում Հայաստանի տարածքի նկատմամբ և հրաժարվում է դուրս բերել զորքերն օկուպացված տարածքներից։ Կոնգրեսականների համոզմամբ վաղուց ժամանակն է, որ Ալիևի վարչակարգը պատասխանատվության ենթարկվի հայերի դեմ ձեռնարկած գործողությունների և ռազմատենչ ռետորաբանության համար։ Միացյալ Նահանգները և գործընկերները պետք է օգտագործեն դիվանագիտական ամբողջ գործիքակազմը, ներառյալ պատժամիջոցները, որպեսզի օգնեն երաշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը և չեզոքացնել Ալիևի բացահայտ սպառնալիքները, հայտարարել են կոնգրեսականները։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարնիկ Սիրը ջում գրել է, թե ոգևորված է Բաքվի և Երևանի միջև երկկողմ շփումներով և սպասում է ընտրություններից հետո ադրբեջանական կողմի հետ փող գործակցությունը վերսկսելուն։ Կլարը Հայաստան էր ժամանել հունվարի 18-ին, բայց Բաքու չէր մեկնել։ Ադրբեջանցիները վերադարձրել են Սյունիքի մարզի Արավուզ բնակավայրի սահմանից գողացած ոչխարներին։ Նորեր առաջին ադրբեջանցիներ հափշտակել էին Արմեն Ջանգիրյանի շուրջ 770 գլուխ ոչխարները։ Խնդիրը կարգավորվել է Հայաստանի սահմանապահ ուժերի վարած բանակցությունների շնորհիվ։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հաղորդում է Աղդամի շրջանում ականի պայթյունից մեկ վիրավորի մասին։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության, ականի վրա պայթյունների ստուժածների թիվը հասել է 342-ի։ Գերատեսչությունը կոչ է արել միջազգային հանրությանը պարտադրել Երևանին հանձնել ականապատ դաշտերի քարտեզները։ Ադրբեջանի գլխավոր դատախազը հայտարարել է, թե Ադրբեջանում կալանավորված Արցախի նախկին առաջնորդների նկատմամբ հետաքննությունը շարունակվում է, երբ վերջնական մեղադրանք առաջադրվի, նրանց գործը կուղարկվի դատարան։ Թուրքիայի արտգործնախարարը հանդիպել է Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիայի հետ, մտքեր են փոխանակել Գազայի հատվածում կրակի դադարեցման հնարավորության շուրջ։ Իրանական Թասնիմ գործակալությունը հայտնել է, թե Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին հունվարի 24-ին այցելելու է Թուրքիա։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, Ռուսաստանի նախագահին Թուրքիայում սպասում են փետրվարի 12-ին։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Պուտինի Թուրքիա կատարելի կայցի մասին կտեղեկացվի ժամանակին։ Իրանի նախագահը հայտարարել է, որ Իրանը վճռական է փոխադարձ հարգանքի հիման վրա ընդլայնել հարաբերությունները եվրոպական երկրների հետ։ Էբրահիմ Ռայիսին խորհուրդ է տվել եվրոպական երկրներին կարգավորել հարաբերությունները Միացյալ Նահանգներից անկախ։ Միացյալ Նահանգների նախագահի հանրապետական թեկնածու Ռոն դե Սանտիսը դուրս է եկել մրցապայքարից և աջակցություն հայտնել Դոնալդ Թրամփին։ Այովայում կայացած նախնական ընտրություններում Սանտիսը ստացել էր 21, Թրամփը 51% ձայն։ Նախկին նախագահի միակ մրցակիցը մնացել է մակում նախկին դեսպան Նիկի Հեյլին։ Իրաքում հրթիրակոծվել է այն Ալ-Ասադ ամերիկյան ռազմաբազան, որի վրա հարձակվել է առնվազն 15 հրթիր, ամերիկացի մի քանի զինվորականներ թեթև վնասվածքներ են ստացել։ Սիրիայի մայրաքաղաքի վրա իսրայելի օթային հարձակման հետևանքով զոհվել են իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի 4 ռազմական խորհրդականները։ Դամասկոսի Մեզե շրջանի ուղությամբ իսրայելական օթային հարձակման զոհ են դարձել նաև մի քանի սիրիացի քաղաքացիական անձինք։ Եվրամիությունը մշակել է Իսրայելի և Պաղեստինի միջև հակամարտության համապարփակ կարգավորման ծրագիր։ Նախագիծը բաղկացած է 10 կետից և միտված է Գազայի հատվածում խաղաղության հաստատմանը, անկախ պաղեստինյան պետության ստեղծմանը, Իսրայելի և արաբական աշխարհի միջև հարաբերությունների կարգավորմանը, ինչպես նաև տարածաշրջանում երկարաժամկետ անվտանգության երաշխավորմանը։ Աֆղանստանում վթարի է ենթարկվել Թայլանդից Մոսկվա թռչող մարդատար ինքնաթիռը, ներսում 6 մարդ է եղել, անձնակազմի 4 անդամ և 2 ուղևոր 4-ը փրկվել են։ Financial Times-ի տեղեկություններով ռուսական զորքերը հավանաբար 2024 թվականի ամռանը ծրագրում են լայնածավալ հարձակում Ուկրաինայում։ Ռուսական զորքերի կողմից վերահսկվող Դոնեցկը ենթարկվել է հրետանային հարձակման, 18 մարդ է զոհվել։ Ուկրաինայի հրամանատարությունը չի մեկնաբանել հրետակոծությունը։
Եվ ավարտվել են շախմատի Հայաստանի տղամարդկանց 84-րդ և կանանց 79-րդ առաջնությունները, կանանց մրցումներում չեմպիոնի կոչումը նվաճել է Սուսաննա Գաբոյանը, տղամարդկանց պայքարում հաղթողը Ռոբերտ Հովանիսյանն է։ Եվ շարունակենք, անցնող շաբաթ տեղի ունեցավ մի իրադարձություն, որը անվտանգային քաղաքական հարցերի թողուբուհում մնաց տվերում, թե վիրեությամբ թերևս ոչ միայն բավականին քաղաքական է, այլ աշխարհաքաղաքական։ Հայաստանում Չինաստանի դեսպանը այցելել էր Հայաստանի ատոմային էլեկտրակայան ճանաչողական այցով, ինչպես նշվել էր հաղորդագրությունում։ Թե հատկապես ինչն էր ուզում ճանաչել չինացի դիվանագետը, պարզ չէ, սակայն ինքնին բնութագրումը հատկանշական է, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ հայկական ատոմակայանի թե էներգետիկ, թե քաղաքական, թե տեխնոլոգիական նշանակության իմաստով։ Ի վերջո, հայկական ատոմակայանի շահագործումը երկարաձգվում է հերթական անգամ, իսկ դա ամենևին էլ սովորական տեխնոլոգիական ցիկլ չէ, խաղաղ ատոմային էներգիայի բնագավառում։ Համենայն դեպս հայկական ատոմակայանի տարածած պաշտոնական հաղորդագրությունը ուշագրավ շեշտեր է բացահայտում։ Ըստ այդմ, հունվարի 16-ին ճանաչողական նպատակով հայկական ատոմային էլեկտրակայանում է եղել Հայաստանում Չինաստանի դեսպան Ֆան Յունի գլխավորած պատվիրակությունը։ Շրջայցից հետո ատոմակայանի ղեկավարության հետ կայացած խորհրդակցության ընթացքում դիտարկվել են երկու երկրների միջև ատոմային էներգիայի բնագավառում համագործակցության հնարավորությունները։ Ատոմակայանի գլխավոր տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը, որնի դեպ մինչև այս պաշտոնին նշանակվել ազգային անվտանգության ծառայության տնօրենն էր, տեղեկացրել է, որ մեկնարկել են թիվ երկու էներգաբլոկի շահագործման ժամկետի կրկնակի երկարացման նախագծի շուրջ աշխատանքները, որոնց համար հայտարարվող մրցույթներին կարող են մասնակցել նաև ոլորտում ընդգրկված չինական ընկերությունները։ Բացի այդ, անդրադարձ է եղել նաև Հայաստանում նոր էներգաբլոգի կառուցման նախագծին, ըստ այդմ նախանշվել են դիվանագիտական գերատեսչության միջնորդությամբ չինական ոլորտային կազմակերպությունների հետ փոխգործակցությունն առավել առարկայական դարձնելու եղանակները։ Կողմերը ողջունել են համագործակցության պատրաստակամությունն ու դրական գնահատել այդ ուղղությամբ տեսանելի նախադրյալները, ասված է հաղորդագրությունում։ Չինաստանը հետաքրքրություններ ունի Հայաստանում նոր էներգաբլոկի կառուցման հարցում և դեսպանի այցը կարելի է գնահատել որպես տեղում իրականացված հետախուզություն։ 1979-ին շահագործման հանձնված մեծամորի ատոմակայանը կարող է աշխատել մինչև 2036 թվականը։ Հայաստանում ատոմային նոր էներգաբլոկի կառուցման աշխատանքները նախատեսվում են սկսել 2025 թվականի սկզբին։ Այդ նպատակով վարչապետ Փաշինյանի որոշմամբ ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու փոքր մոդուլյար ռեակտորներ տեղակայելու նպատակահարմարության, ինչպես նաև անհրաժեշտ տեխնոլոգիաների ընտրության նպատակով վերլուծություններ կներկայացնի և երկամսյա ժամկետում վարչապետի աշխատակազմ կներկայացնի հաշվետվություն աշխատանքային խմբի կատարած աշխատանքների վերաբերյալ։ Վարչապետ նորեր առաջ այցելել էր միջուկային անվտանգության կարգավորման կոմիտե, վերջինի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Ներկայացվել էին Հայաստանում նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու փոքր մոդուլյար ռեակտորներ տեղակայելու նպատակահարմարության, ինչպես նաև անդրաժեշտ տեխնոլոգիաների ընտրության նպատակով վերլուծություններ իրականացնելու և հետագա քայլերի հաջորդականությունը։ Փաշինյանը նշել էր, որ չտիրապետելով մասնագիտական նրբություններին, քաղաքական առումով հետաքրքիր է համարում մոդուլյար ռեակտորների տարբերակը։ Նոր ատոմակայանի շինարարության մասին հայկական կողմը վաղուց է խոսում։ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի պաշտոնյա Մարիա Լոնգին կոնգրեսում հայտարարել էր, որ դիտարկում են Հայաստանում մոդուլային միջուկային ռեակտորներ կառուցելու ծրագիրը, ինչը կարող է նպաստել ինչպես Ռուսաստանից, այնպես էլ Չինաստանից էներգետիկ անկախությանը։ Այս տեղեկությունը հարուցել էր ռուսական կողմի բուրըն զայրույթը, Կրեմլին մոտ կանգնած Վզգլյադ թերթում հոտված հայտնվեց հանուն Ռուսաստանից հեռանալու Միացյալ Նահանգները Հայաստանին ատոմային պատրանք է առաջարկում վերնագրով։ Հոտվացի հեղինակը պնդում էր, թե ամերիկացիների առաջարկը տեխնիկական պատճառներով կասկածելի է և դժվար թե իրականություն դառնա։
2022 թվականին Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ստորագրվեց միջպետական համաձայնագիր, որով նախատեսվում է 1000-ից 1200 մեգավատ հզորությամբ էներգաբլոկ կառուցել։ Ըստ համաձայնագրի, մեկ տարվա ընթացքում պետք էր մշակել ճանապարհային քարտեզ, պետք է վերջնական որոշում կայացնել ռեակտորի տիպի եւ այլ տեխնիկական պարամետրերի վերաբերյալ։ Իշխանությունը նշում է, դեռ պարզ չէ, ինչ հզորությամբ ատոմակայան պետք է կառուցել։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն անցած տարի խորհրդարանում անդրադարձել էր նոր ատոմակայան ունենալու անհրաժեշտությանը, նշել, որ մոտ 2 տարի դեռ պետք է նախապատրաստվել, բայց նախ պետք է հասկանալ, ինչ հզորության էներգաբլոկ ենք ընտրում։ Պետք է հասկանանք, ինչ հզորության ատոմակայան կառուցել։ Այդ հզորությունը որոշելը չափազանց բարդ է, որտեվ շատ գործոններ կան, որ պետք է հաշվել։ Ու քանի որ նոր ատոմակայանը կառուցվում է մոտ 100 տարվա համար, մենք պետք է 2036 պլյուս 100 տարի հաշվարկներ անենք։ Օրինակ հաշվենք 2080 թվականին, մենք ինչքան էլեկտրաէներգիա կտանք Իրանին, կամ կտանք թե չենք տա, Վրաստան կուղարկենք թե չէ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունները ինչպիսին կլինի, Թուրքիան մեզանից էլեկտրաէներգիա կվերցնի թե չէ, որտեղ Թուրքիայի արևելյան շրջանները հիմա ունեն օրինակ դրա կարիքը, մեր տեղական սպառումը ինչպիսին կլինի, մենք ինչպես վարվենք, շարունակենք այնպես անել, որ ատոմային էներգիան, ջրային էներգիան, ջերմային էներգիան, արևային ավելացումը դրանք լինեն որոշակի համաչափությամբ, թե շատ կախվածում ունենանք ատոմականից։ Սոչիում Եվրասիան իմ տունն է խորագրով ցուցահանդեսին, որին մասնակցել էր նաև վարչապետ Փաշինյանը, Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը հայտարարել էր, թե Ռուսաստանը պատրաստ է Հայաստանի հետ քննարկել նոր ատոմակայանի կառուցման ֆինանսական պայմանները, գնային մոտեցումները։ Միշուստինը Փաշինյանի ուշադրությունը հրավիրել էր նախագծի ֆինանսավորման համակարգի վրա, նշելով, որ բելարուսական ընկերությունները ֆինանսավորել են ընդամենը 40%-ից մի փոքր ավելի։ Ռոսատոմ ընկերության ղեկավար Ալեքսեյ Լիխաչովն էլ հավաստիացրել էր, թե պատասխանատու են բոլոր ամենախիստ նորմերի համար, որակի, արդյունավետության և անվտանգության։ Հայաստանի վարչապետն իր հերթին նկատել էր, թե Ռոսատոմն առաջարկում է միայն 1200 մեգավատ հզորությամբ բլոկների կառուցում, բայց ոչ ավելի ցածր։ Ռոսատոմի ղեկավարն ի պատասխան հայտարարել էր, թե կառուցում են և 1000, և 600, և 400 մեգավատ հզորությամբ բլոկներ, բայց դրանք կլինեն առաջնային նախագծեր և մի փոքր ավելի թանկ։ Մայիսի 24-ին ազգային ժողովում հարցուպատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, թե Հայաստանը մի քանի գործընկերների հետ շատ ակտիվ բանակցում են նոր ատոմակայան կառուցելու շուրջ։ Բանակցություններ են ընթանում Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և երրորդ երկրների հետ։ Ցավոք, մեր գործող ատոմակայանը ունի մի վերջնաժամկետ, որից հետո այն չեն կարող շահագործել։ Եվ հիմա մենք շատ ակտիվ մի քանի գործընկերների հետ բանակցում ենք նոր ատոմակայան կառուցելու հարցով։ Այդ բանակցությունները վարվում են Ռուսաստանի Դաշնության հետ, այդպիսի բանակցություններ վարվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այդպիսի բանակցություններ վարվում են նաև երրորդ երկրների հետ, և մենք հիմա դիտարկում ենք, թե այդ տարբերակներից որն է տնտեսապես մեզ ավելի շահավետ, որովհետև այդտեղ կա ներդրման չափ եւ այլն, մեր էներգետիկայի մասնագետները շատ խորը վերլուծություն են անում, թե ինչքան թե որ հզորությունն է, որ մեզ անհրաժեշտ է մոդուլային, եւ ուզում եմ նաեւ ասել, որ առաջկայում Հայաստանի Հանրապետությունից պատվիրակություն կմեկնի Միացյալ Նահանգներ, որպեսզի տեղում ավելի մանրամասն ծանոթանա այդ մոդուլային տիպի ատոմային էլեկտրակայանների հնարավորություններին։ Իդեպ, Չինաստանը մոդուլյար ատոմակայանների կառուցման բավական հաջող փորձ ունի, ընդ որում բոլոր այդ կայանները շահագործման են հանձնվել 2023 թվականի ընթացքում։ Հուլիսին Չինաստանն ավարտեց աշխարհում առաջին կոմերցիոն մոդուլային ատոմակայանի Լինիլուն 1-ի շինարարությունը։ 125 մեգավատ հզորությամբ այդ ատոմակայանի շինարարությունը սկսվել էր 2021 թվականին, իսկ լիակատար շահագործման կհանձնվի 2026 թվականին։ Մեկ ռեակտորը կարող է տարեկան մինչև 1 միլիարդ կիլովատ ժամ էներգիա գեներացնել, ինչը բավարար է 256,000 տնային տնտեսությունների կարիքները հոգալուն։ Դեկտեմբերի 21-ին էլ Չինաստանի էներգահամակարգը միացվեց Շիդաո
Neghutsum, Karutsvats, Poker, Modulain, Atomakayana, Yerku reactor, Nerov, Yura Kanchura, Yerku Ariurtasa, Megawat, Zorutsam. Și Dao Mek Anuna, Stat Sat Samakarka, Nahate Svatze, Dejvara Macheli, Terank Nerum, Karutseluha, Maris, Atomakayana, Karore Bahkatsas, Linel, Mikani, reactor Neritz. Հոսել հայկական ատոմակայանի քաղաքական ընդհուպ ռազմաքաղաքական նշանակության մասին երևի թե նույնպես ավելորդ է, դե իսկ այն, որ Հայաստանի էներգետիկ անվտանգության հարցում հայկական ատոմակայանն ունի շոշափելի եւ առանձնահատուկ դեր, նույնպես կասկածից վեր է։ Այդ բաղադրիչներից հատկապես ինչն է հետաքրքրել Չինաստանի դեսպանին Պարշես, սակայն անկասկած է, որ Հայաստանի ատոմակայանի հանդեպ Պեկինի հետաքրքրությունը, որ դրսևորվում է դեսպանի մակարդակով, վկայում է Հայաստանի եւ գուցե ընդհանրապես Regional անվտանգության հարցերում Պեկինի համապարփակ ուշադրության մասին։ Ըստ հաղորդագրության դեսպանը ատոմակայանի ղեկավարության հետ քննարկել է նաև միջուկային էներգետիկայի բնագավառում հնարավոր գործակցությունը։ Մեծ հավանականությամբ գործող ատոմակայանը Չինաստանի համար ավելի շուտ ինֆորմացիոն առիթ է, իսկ բուն հետաքրքրության առարկան կարող է լինել Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման հարցը, որ պարբերաբար քննարկվում է աշխուժորեն, եւ այդ քննարկումները ծավալվեցին նաև օրերս, երբ թեմային անդրադարձել էր վարչապետ Փաշինյանը. Հայաստանին մոդուլային ռեակտորների առաջարկ ունենալու մասին խոսել են ամերիկացի դիվանագետներ։ Ռոսատոմը իր հերթին Հայաստանին առաջարկում է նոր ատոմակայանի շուրջ բանակցություններ։ Արդյոք Չինաստանն ունի մտադրություն մտնել այդ գործընթացի մեջ եւ իր հերթին ունի առաջարկներ Հայաստանին կամ այդպիսիք մշակելու եւ ներկայացնելու մտադրություն, ինչի համար էլ Չինաստանի դեսպանը ստացել է Հայաստանի ատոմակայան ճանաչողական այց կատարելու հանձնարություն։ Չինաստանը ունի ատոմային էներգետիկայի զարգացման ծրագիր, թեև ներկայում իհարկե Չինաստանի էներգետիկ համակարգում ատոմակայանների տեսակարար կշիռը փոքր է 4.9%։ Այդուհանդերձ Պեկինը ծրագրում է մինչև 2030 թվականը եռապատկել իր միջուկային էներգետիկայի հզորությունը։ Նշենք, որ Չինաստանի հետաքրքրությունը մեր տարածաշրջանի նկատմամբ միայն էներգետիկայով չի սահմանափակվում։ Պեկինն արդեն ռազմավարական գործակցություն է հաստատել Վրաստանի հետ, շահեր ունի Կենտրոնական Ասիայում, իսկ Մեղրին կարող է կապողողակ լինել Չինաստանի եւ Եվրոպայի միջև։ Ուշագրավ մեկ այլ հանգամանք էլ օրեր առաջ Չինաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնում փոխարտգործնախարարի նշանակելը Սերգեյ Մանասարյանին հետ կանչեցին, փոխարենը նշանակեցին Վահե Գևորքյանին։ Եվ վերջին երկու ժամերին ամփոփում էի լրատվական օրվա կարևոր իրադարձությունները, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, հետևեք մեր աշխատանքին, հաջողություն։Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով սրահը ձեր տանը, Էլդորադո.մ կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.մ, շահավետ է! Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու Հաջելի Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում եւ վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։